Varie lui ieri era stati tornare. Person de mere baciat le savore. Ai sorinchos, ai sorinchore asa. De temperi, cus ne ai sor meg vorci nu meg. Arăvate și antum te lagri sorgiana. Ei cu șapte, ai sorinch de temperi. Arten zmbran երկրորդ օրն է, ելի հեռուստատի տոներ ողջունում ենք ձեզ, մաղթում ենք ձյուն գա, թե չէ ինչ ձմեր առանց ձյուն։ Դե մենք տրամադրում պատրաստում ենք։ Ձմեր առանց ձյուն, առանց ձյուն։ Գոր, քեզ որքան գումար է պետք երջանիկ լինելու համար։ Ինձ ճիշտ ասած գումարը չէ, որ երջանկ ասում եմ, բայց լավ կլիներ, շատ լիներ։ Ված չէ լինի, չէ՞։ Ված չէ լինի, շատ լիներ։ Պարզվում է, որ կատարյալ երջանկության համար մարդուն 35,000 դոլար է անհրաժեշտ։ Այսինքն մարդու աշխատավարձի կեսը։ Մոտավորապես կեսը։ Հենց այդքան է կազմում աշխարհի ամենակայուն պետություններում ապրող յուրաքանչյուր մարդու տարեկան եկամուտը։ Նույնքան էլ պետք է բարեկեցության համար, նման եզրակացության են եկել բրիտանացի գիտնականները։ Հետազոտության մեջ նշվում է նաև, որ մարդկանց բավարարվածությունից էլ կախված է հասարակության կայունությունը։ Համաձայն ես։ Համաձայն եմ, համարդիկ որ լավ են լինում։ Փոխանցվում է։ Բայց եթե Բրիտանիայում 35,000 դոլարով կարող ես երջանիկ լինել, փաստորեն Հայաստանում այդքանով գեր երջանիկ կարող ես լինել։ Փաստորեն կանանց այդքան գումար է անհրաժեշտ, որ Նորկայից մուշտակ գնեն։ Մուշտակն է, չէ՝ երջանկացնում։ Երջանկացնում կնոջ։ Նայած մուշտակ ես կասեմ։ Նայած մուշտակ, նայած կնոջ։ Մեկ այլ հետազոտության արդյունքում պարզվել է, թե որոնք են բարեկեցության բացասական կողմերը։ Պարզվում է, որ Իռլանդիայում յուրաքանչյուր 5-րդ երեխա 5 տարեկանում արդեն ավելորդ քաշ ունի։ Փորձագետները հարցում են անցկացել ավելի քան 5000 ընտանիքների շրջանում ու եկել այն եզրակացության, որ ավելորդ քաշը երեխաների մոտ ուղղակիորեն կապված է ծնողի բարեկեցության հաճախ դրանից բխող անտարբերության ու այն ժամանակի հետ, որը երեխաներն անցկացնում են հեռուստացույցի առաջ եւ սենց շոկոլադ են։ Ինչքան ուրشادին են երեխաների նկատմամբ, այդքան երեխաները առողջ կլինեն։ Եթե դուք Իռլանդիայում եք եւ երեխա եք, մի եղեք 5-րդը, եղեք 6-րդը, դուք կլինեք նիհար։ Բայց երբ փոքր ենք, մեզ ասում են, եթե չուտես, գլխիդ կլցնեն, կամ էլ ասում են, եթե ապսեդ չմաքրես, ուրեմն ամուսինդ կամ կինը տգեղ կլինի։ Այնքան մաքրեցի ապսեներս, որ ոչ թե կինը տգեղ եղավ, այլ չեղավ։ Ոչինչ, Գորդյան, կլինի, հավատա, երազանքներ իրականանում են, այո, հաստատ, ես խոստանում եմ։ Իսկ մեծերի դեպքում ապսեն դատարկելու այլ մեթոդներ են կիրառում Ամերիկայում։ Այսուհետև Լոս Անջելեսի ռեստորաններն իրենց այցելուներին կարգել են սնունդը թողնել ապսեներում։ Հաճախորդը պետք է վերցնի այնքան սնունդ, որքան կարող է ուտել, հակառակ դեպքում ստիպված կլինի կրկնակի վճարել։ Բայց այդ ինչ ոչ դեմոկրատիկ ռեստորան է, չեմ հասկանում։ Գոնե տարբերակ լիներ, կամ պետք է կրկնակի վճարես, կամ կլցնեն գլխիդ գոնե, որ ընտրության հնարավորություն լիներ։ Մարդը չէ կարող անում ուտել։ Ուզես, չուզես պիտի ուտես, ավելի լավ ուտես, քան վճարես։ Իտեսնես Լոս Անջելեսի բոլոր ռեստորանում է այդպես։ Դեռ չէ, բայց կտարածվի։ Ոստունես, պետք չի։ Այս տարօրինակ օրենքը սկսել է գործել այն բանից հետո, երբ տեղական ռեստորաններում 30% են կազմում այն դեպքերը, որ կերակրները վերադարձնում են հետ։ Իսկ ՄԱԿ-ի հաշվարկով ամեն տարի աշխարհում 750 միլիարդ դոլարի սնունդ է դեննետվում, այնպես որ ավելի լավ է գերեք, քան դեննետեք։ Այո, կամ լցնեն գլխները, իսկ ես փոքր ժամանակ։ Որ ասենք, թե չեսա թափելու ենք։ Օրինակ դա ինչ ասելու բան է։ Թափելու բանը պետք է թափել, ուտելու բանը պետք է ուտել։ Կամ է հյուրի նման բան չասել։ Կամ էլ պետք է շներ պահել, որ այդ թափելու ենթակա կերակուրը տալ շներին, օրինակ եմ ասում, չգիտեմ, իսկ Չինաստանում Վարդուի կամ ի ռեստորան, որի այցելուները կարող են չվճարել կերացի դիմաց, եթե միայն չցանկանան, այո։ Պատկերացնում ես, եթե հայերը լինեին, բնականաբար ոչ թե բոլորը չէին ցանկանա։ Այդքան վատ կարծիք ես հայերի մասին։ Վատ կարծիք չեմ, բայց դե մենք մի քիչ ունենք, չէ՞, տենց շրջանցը։ Լավ, մենք տեսնենք, բա չինացիները ինչպես են։ Ուրեմն վճարումն այստեղ հաճախորդի խղճին է թողնված, նման կանոններով գործող չինական ռեստորանը կոչվում է Good One, այն հիմնել է 51-ամյա գործարարը, պատմել է, որ թեև իր բիզնեսը եկամտաբեր չէ, իհարկե, սակայն դա նրան չի անհանգստացում, քանի որ առաջնային նպատակն է նրա ոչ թե շահույթը, այլ ժամանակակից մարդու կորսված հավատի վերականգնումը, ինչ որ լուրջ գործ է սկսել չինացին։ Նա նաև նշել է, որ ռեստորանը բացելու օրվանից արդեն 25,000 դոլարի վնաս է կրել, սակայն դա նրան չի հուսահատեցնում, իդեպ արդեն ձմեռը, իսկ մեզ մոտ սկսվել է խաշկերույթի սեզոնը։ Այո, խաշկերույթի սեզոնը սկսվել է, պետք է հասկանանք, եղանակը խաշկերույթի սեզոնին համապատասխան է, թե չէ, չգնանք հասնենք խաշ ուտելու տեղը, մեկ էլ տաք լինի ու չուտենք։ Այդ հարցում դե իհարկե մեզ կօգնի Գագիկը, ողջույն Գագիկ։ Բարի լույս, բարի լույս։ Խաշի համար ինչպիսի եղանակ է, Գագիկ ջան։ Նշեմ, որ խաշի համար իսկական եղանակ է վաղը, որովհետև վաղը շրջաններից գալի մասում, դեռներում եւ նախալեռնային գոտիներում տեղումներ են սպասվում ձյան տեսքով։ Իսկ եթե մենք բարձրանանք մի քանի 100 մետր բարձր, այսինքն նախալեռնային գոտի, մենք ձյան տեղումների ներքո կուտենք համով խաշ։ Գագիկ ջան, ռուսաստանից է փաստորեն ցիկլոնը եկել։
Ինչպե՞ս։ Ռուսաստանից է ցիկլոնը եկել։ Ոչ, ցիկլոնը շարժվում է Սկանդինավիայի շրջաններից, ներկապահին Սեպտոբի վրա է, եւ վաղը արդեն օրվա առաջին կեսին կլինի մեր հանրապետության տարածքում։ Ուրիշ մեկն է Ռուսաստանից եկել, ինչը երևի կապված է նրա հետ, որ Լսենք Գագիկին, քանի Լսենք Գագիկին եւ վաղը առավոտյան մինչ եթեր դուրս գալը Վարդուհին բոլոր անձնակազմին, ամբողջ անձնակազմին հրավիրում է խաշուտելու։ Լսենք ես Գագիկին։ Դիմում եք գրի որ դուրս գա։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Samsung ընկերությունը։ Հետևեք Samsung ընկերության նորություններին եւ անակնկալներին Samsung Armenia Facebook-յան էջում։ Այսօր հարաբերական տարածքը դեռևս կգտնվի անտիցիկլոնային դաշտում, իսկ դա նշանակում է, որ երկրի ոչ տարածքում դեռևս կպահպանվի առանձնատեղումների եղանակ, չնայած փոփոխական անպամացությունը ողջ օրվա ընթացքում հիմնականում կպահպանվի։ Իսկ օթային հոսանքները այսօր կլինեն արևմտյան ուղությամբ, դա նշանակում է, որ օթի ջերմաստիճանի մի փոքր բարձրացում է սպասվում առաջիկա ժամերին։ Իսկ առաջիկա գիշերը պայմանավորված անպամացության ավելացմամբ ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Արցախում սպասվում է առանձնատեղումների եղանակ, Ստեփանակերտում գիշերը սպասվում է 2-ից 3-ը մինչև 13 աստիճան տաքություն։ Այսօր առանձնատեղումների եղանակ է սպասվում նաև Սյունիքի մարզում, գտիտվի քամուշ գնացում արևմտյան ուղությամբ մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Մեղրիում գիշերը սպասվում է 5-ից 3-ը 14, Կապանում գիշերը 4-ից 3-ը 13, Գորիսում գիշերը 1-ից 3-ը 12 աստիճան տաքություն։ Վայոցձորի մարզում կլինի անպամացություն, սակայն տեղումներ չեն սպասվում։ Ջերմուկում գիշերը սպասվում է 8 աստիճան ցուրտ ցերեկը 4 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածում Եղեգնաձորում գիշերը կլինի 1 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում կդիտվի փոփոխական անպամացություն, առանձնատեղումների եղանակ, առավոտյան Սևանի լեռնանցքում սպասվում է մառախուղ։ Մարտունիում գիշերը սպասվում է 0 ցերեկը 7 աստիճան տաքություն, Գավառում գիշերը 8 աստիճան ցուրտ ցերեկը 5 աստիճան տաքություն, Սևանում գիշերը 3 աստիճան ցուրտ ցերեկը 2 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում տեղումներ չեն սպասվում, երեկոյան գրիթվի անպամացության ավելացում եւ քամուշ գնացում մինչեւ 20 մետր վարկյան արագությամբ։ Հրազդան քաղաքում գիշերը սպասվում է 6 աստիճան ցուրտ ցերեկը 4 աստիճան տաքություն, Աբովյանում գիշերը 2 աստիճան ցուրտ ցերեկը 9 աստիճան տաքություն։ Արևմտյան դաշտում սպասվում է առանձնատեղումների եղանակ, առավոտյան ժամերին ցածրադիր գոհավոր հատվածներում գտիտվի մառախուղ։ Արարատի մարզում գիշերը սպասվում է 1-ից 2 աստիճան ցուրտ ցերեկը 13-ից 14 աստիճան տաքություն, Արմավիրի մարզում փոքրինչ տաք է, գիշերը սպասվում է 0-ից 1 աստիճան ցուրտ ցերեկը 12-ից 13 աստիճան տաքություն։ Առանձնատեղումների եղանակը կպահպանվի նաև Արագազոտնի մարզում։ Աշտարակ քաղաքում գիշերը սպասվում է 0-ին մոտ ցերեկը օդը կտականա մինչև 12 աստիճան, Ապարանում ցուրտ է, գիշերը սպասվում է 7 աստիճան ցուրտ ցերեկը 3 աստիճան տաքություն։ Տավուշի մարզի Իջևան քաղաքում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ ցերեկը 13 աստիճան տաքություն, Դիլիջանում գիշերը 2 աստիճան ցուրտ ցերեկը 10 աստիճան տաքություն։ Գիշերային ժամերին օդի ջերմաստիճանի բարձրացում է սպասվում նաև Լոռու մարզում, գտիտվի առանձնատեղումների եղանակ։ Վանաձորում գիշերը սպասվում է 2 աստիճան ցուրտ ցերեկը 7 աստիճան տաքություն, Տաշիրում գիշերը 3 աստիճան ցուրտ ցերեկը 6 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում ողջ օրվա ընթացքում գտիտվի փոփոխական անպամացություն, սակայն տեղումներ չեն սպասվում։ Գյումրիում գիշերը սպասվում է 6 աստիճան ցուրտ ցերեկը 6 աստիճան տաքություն, Աշոցքում գիշերը 8 աստիճան ցուրտ ցերեկը 1 աստիճան տաքություն։ Այսօր մայրաքաղաքում նույնպես սպասվում է փոփոխական անպամացությամբ, սակայն առանձնատեղումների եղանակ, քամին կլինի արևմտյան մինչև 10 մետր վարկյան, օդի հարաբերական խոնավությունը ցերեկը 60%, մթնոլորտային ճնշումը բարձր է 673 մմ սնդիկիսյուն, գեոմագնիսական դաշտ այսօր կլինի կայուն։ Օդի ջերմաստիճանը շենգավիթում եւ կենտրոնում գիշերը սպասվում է 2 աստիճան ցուրտ ցերեկը 13 աստիճան տաքություն, Ավանում գիշերը 0, ցերեկը 11 աստիճան տաքություն։ Ուշադրություն, օդերիութաբանները զգուշացնում են, որ վաղը պայմանավորված ցուրտ ճակատի անցմամբ երկրի ողջ տարածքում սպասվում են տեղումներ լեռնային եւ նախալեռնային շրջաններում ձյան տեսքով, այնպես որ երթևեկեք միայն ձմեռային անվադողերով։ Եղանակի մասին այսօր այսքանը, կհանդիպենք վաղը։ Galaxy Note 3 եւ Galaxy Gear ամեն ինչ քո ձեռքերում է։ Տրեն վաղը ձյուն է գալու։ Այո, ձյուն է գալու, շատ ուրախ ենք։ Ձնագունդ կխաղաս ինձ հետ։ Իհարկե կխաղամ։ Դու ասացիր։ Չեմ կարծում, որ այդքան ձյուն կգա, որ մենք ձնագունդ կխաղանք։ Մեզ մոտ այդպես է, չէ՞։ Ձյունը գալիս է, հաջորդ օրը հալվում է։ Համել առաջի ձյունը չի կպնում, չէ՞։ Սենց ինչքան սենցս անում չի կպնում։ Չի կպնում, բայց կարելի է կպցնել։ Դու փոքր ժամանակ, Վարդուհի, փոքր ժամանակ ձնագնդիկ սարքել ես, այնքան լավն է ստացվել, տարել ես, սառնարանում պահել ես։ Չես արել։ Մանկություն չես ունեցել, Վարդուհի։ Բայց ես բաներ չեմ արել, սառնարանում պահել։ Իս տղաների ճակատին խփել ես ձնագնդիկ։ Մի այդա ուրիշ բան, այդ ես մանկություն ունեցել։ Ամիքս մանկություն ունեցել ես։ Դե ինչ անցնենք մեր լուրերին։ Ֆլորիդայում նախագծվել է ազատության նավ կոչվող լողացող քաղաքը։ Այն ունի մոտ 2 կիլոմետր երկարություն եւ 25 հարկ բարձրություն։ Շուտով կսկսվի աշխարհի առաջին լողացող քաղաքի շինարարությունը։
Ծրագրավորողներն արդեն ներկայացրել են երաչափ նախագիծ, այն նախատեսված է լինելու 50,000 բնակչի համար, ունենալու է դպրոցներ, հիվանդանոց, բիզնես կենտրոն, զբոսայգիներ, պատկերասրահ, խաղատուն, առևտրի կենտրոն և օդանավակայան։ Քաղաքը հնարավորություն կունենա ընդունելու օրական 30,000 այցելուի։ Մենք տեսնում ենք այս պահին 3D մոդելը, այսպես ասած, հետաքրքիր է, չէ՞, բայց ջրի վրա քաղաք։ Այն նախատեսված է լինելու 50,000 բնակչի համար, ունենալու է դպրոցներ, ինչպես նշեցինք, եւ գոր պատկերացնում ես ամեն անգամ զանգես տուն, ասես մամա ջան, հասցեմ, որ նա մեր ուրեմ գալիս, ամեն անգամ տարբեր երկրում լինի։ Տարբեր հասցնեմ, չէ։ Բայց լավ, ես քաղաքի բնակիչները քաղաքից դուրս ո՞նց են գնալու, Վարդուհի։ Քաղաքից դուրսը պետք է նետվեն ուղղակի։ Նետվենցովը կամ ինքնաթիռով քաղաքից դուրսը վայելեն։ Ի դեպ, այն նախագծի իրականացման համար պահանջվելու է 6 միլիարդ դոլար։ Այո։ Ընդամենը գորի աշխատավարձի կեսը։ Թող մի օր լինի այդպես, Վարդուհի ջան։ Ֆինլանդիայի Մանինկա քաղաքի գրադարանից մեկում շուն է աշխատում։ Բայ։ Պատկերացնում ես։ Ֆֆ։ Հիլմա անունով շունն ամեն օր գալիս է աշխատանքի, նրա պարտականությունն է լսել, թե ինչպես են կարդում փոքրիկները։ Մասնակիցների խոսքով դպրոցականները հեշտությամբ են սովորում կարդալ, երբ նրանց լսողի դերում ոչ թե մարդ է, այլ շուն։ Ինքան են մարդիկ լսել այդ ընդհատել երեխաներին, ավելովաշտ են լսել, քան շուն հաճացնի։ Պարզվում է, Ֆինլանդիայում շուն գրադարանավարը բավական ընդունված ու հայտնի պաշտոն է մարդու չորկոտանի բարեկամի համար։ Աշխատանքի կարող են ընդունվել համապատասխան տվյալներ ու ընդունակություններ ունեցող շները։ Պատկերացնում ես, կաստինգ են անում շների, թե ով կարող է աշխատել գրադարանավար։ Լավագույն ընկերն է, չէ՞, Մարթու շունը։ Ես շատ եմ սիրում։ Այ դու կարող ես, որ կողքդ ասենք կենթանի լինի, ավելի լավ վարես, ասենք կատու լինի։ Չէ, որ կատու եղավ, ես հաստատ կփախնեի դաղավար։ Ամեն ինչ, բայց ոչ կատու։ Դեվից չեմ վախենում։ Ամեն ինչ անում եմ, որ ժամանակակից երեխաները սովորեն, էլի։ Այն ժամանակ ես ասում եմ, ինչի գիրք չէի կարդում, շունը չէր լսում։ Հիմա ուշ չի, ոչինչ, կարելի օգնել ցխարը։ Հաջորդ լուրը, Միացյալ Նահանգների բնակիչները աշխարհագրության մասին բավական հետաքրքիր պատկերացումներ ունեն։ Վերջերս ամերիկյան համացանցի պորտալներից մեկը որոշել է ստուգել իր հայրենակիցների աշխարհագրական գիտելիքները։ Հարցման մասնակիցները քարտեզի վրա անսխալ գտել են միայն Մեծ Բրիտանիան և Ռուսաստանը։ Կարևորը մտերիմ բարեկամին և թշնամուն գիտեն, կարևորը է դա։ Ամերիկացիները վստահեցրել են, որ Մոնղոլիան և Ուզբեկստանը եվրոպական երկրներ են, իսկ Եվրոպայի տարածքը որոշների համոզմամբ նախկին կոմունիստական երկրների աշխարհամաս է։ Բայց ճիշտ է, մի քիչ ճշմարտ, քիչ ինչ ճշմարտություն կա, Վարդուհի։ Ինչի համար, որովհետև եթե հաշվի առնենք, որ սովետական բանակը հասել էր Բեռլին, մարդիկ էլ են հիշում, որ նախ այժմյան Եվրոպայի տարածքը նախկին սովետական միության տարածքն է։ Հա, բայց հետաքրքիր է, չէ՞, որ Ամերիկայից բացի ում ցույց տաս քարտեզի վրա ամերիկան կիմանա։ Իսկ ամերիկայի բնակիչները չգիտեն։ Դե, ամերիկան ոնց էլ ցույց տաս ամերիկան ու Ռուսաստանը կիմանաս, որովհետև քարտեզի կեսը իրանք են։ Իսկ Արգենտինայի իշխանությունները կանանց առաջարկում են ինքնապաշտպանության դասընթացներ անցնել ագրեսիվ ամուսիններից պաշտպանվելու համար, այսինքն կարատեի դասերի գնալ, Վարդուհի։ Այդ նախաձեռնության նպատակն ընտանեկան բռնությունների կանխումն է։ Դասընթացների ընթացքում կանայք հնարավորություն կունենան բարձրացնել իրենց ինքնագնահատականը, ղեկավարել իրենց հույզերը և խուսափել կոնֆլիկտային իրավիճակներից, որոնք կարող են հանգեցնել բռնության։ Դասընթացներ։ Ուխ, Իրանի մեզ մոտ այդպես լիներ։ Ես հիմա կասեմ մեզ մոտ ինչպես է։ Դասընթացներն ընդգրկում են մարտարվեստի դասեր, այդ նախաձեռնությունը ներդրումը դուր չի եկել նաև շատ իշխանավորների, ովքեր ամուսնացած են, պատկերացնում ես, Վարդուհի, իսկ Հայաստանում այդ բոլոր դասերը տալիս է զոհքանչ մայրիկը։ Ահա։ Յոկիսուկի կարատես պարապում։ Ամեն ինչ, ամեն ինչ։ Անկամ օրինակ ինչ հնարքներ է, փոկում, հրում, նետում։ Փոկում, հրում, նետում, բրթում, չգիտեմ։ Սեղմում ներքև։ Ամեն ինչ, ամեն ինչ, Վարդուհի։ Իդեպ իշխանավորների եւ նրանց հրապարակած ուրախ օրենքների մասին։ Այս անգամ ներկայացնում ենք Ամերիկայի տարբեր նահանգների տարօրինակ օրենքները։ Իմ ամենասիրած թեման է, որտեղ շատ ծիծաղելի օրենքներ կան։ Ալաբամայում գործում է օրենք, որն արգելում է տաբատի յետևի գրպանում պաղպաղակ դնել։ Այ քեզ օրենք։ Ինձ թվում է օրենքը պետքա չարգելի, այլ ֆայմը պետքա արգելի, որ հետո յետևի գրպանում պաղպաղակ չդնեն։ Կալիֆորնիայում արգելվում է լողավազանում հեծանիվ քշել։ Այս օրենքը չեմ հասկանում։ Ինչ վատបាន կա հեծանիվ քշելու մեջ։ Լողավազանում ինչպես քշել, բայց կարող ես քշել։ Դե հիմա մարդը ու կարում է, ինչի՞ արգելել։ Իսկ ո՞նց են կարում, դրա համար է արգելում են։ Տեխասի իշխանություններն արգելում են երեխաներին արտարոց ցանրված կանել։ Մեզ մոտ էլ նման օրենք կա։ Չգրված օրենք 3-րդ մասում երեխաները չեն կարող այդպես ցանրվածներ անել։ Հավայան կղզիներում օրենքն արգելում է ականջի մեջ մետաղադրամ մտցնելը։ Այսի շատ տխուր օրենք է, որովհետև ես երազում եի գնալ Հավայան կղզինել եւ
Բոլորովին այլ Վիկտորիա հանգիստ, նույնիսկ ամաչկոտ եւ հիանալի հումորի զգացում ունեցող մի մարդ։ Տեսնես ինչքան գումար են տվել, ինչքան աշխատավարձ են տվել, որ այդպես է իրան պահում։ Ամսագրի տոնական համարը երկու շապիկ կունենա, որոնց վրա կլինեն Վիկտորիան եւ Բեքեմի ամուսինը։ Հենց գործի տեղավորվավ, ամուսնուն առաջատանը։ Մի անգամից ամուսնուն, չէ՞։ Տոնական համարում կլինի բացառիկ նյութ աստղային գաղտնիքների, ընտանեկան գաղտնիքների մասին, իհարկե նորաձևության մասին։ Նույնպես հրավիրված խմբագրի աշխատանքի արդյունքները հնարավոր կլինի գնահատել դեկտեմբերի 2-ին, այսինքն այսօր, երբ լույս կտեսնի դեկտեմբեր-հունվար ամիսների համարը։ Այո, իսկ այս պահին մենք ընդմիջվենք կարճատև գովազդով, այնուհետև կշարունակենք հետաքրքիր եթերը։ Նորից բարի լույս եւ ուզում եմ սիրով շնորհակալություն հայտնել մեր հովանավորին։ Մեր հաղորդման հովանավորն է Իմ անտանեկան բժշկական կենտրոնը։ Այստեղ դուք կարող եք ստանալ լիակատարախ դրոշում եւ տեղեկանալ ձեզ ուզող բոլոր առողջական խնդիրների մասին։ Գորջան, այցելի բուժվի։ Կենտրոնում կատարվում է նաեւ կրծքագեղձի հետազոտություն առանց ճարագայթային ձանաբեռնվածության։ Իդեպ կենտրոնում այս ամիս գործում են ակցիաներ։ Զանգահարեք, տեղեկացեք եւ բուժվեք։ Հեռախոսահամարն է 8050, իսկ հասեմ հաշտոց 33 կոտորակ 1։ Այո, անցնենք մեր լուրերին։ Վիկտորիա Բեքեմի ամուսինը որոշել է ինքնակենսագրական ֆիլմ նկարել։ Ինչո՞ւ Վիկտորիա Բեքեմի ամուսինը։ Հա, Բեքեմը լավ։ Վիկտորիա Բեքեմն է Դեվիդ Բեքեմի կինը։ Ահ, հայավարի, մի հատ պետքա։ Դեվիդ Բեքեմն ավելի հայտնի ֆուտբոլիստ, մոդել, ամեն ինչ։ Ինչ որ է գլխավոր դերի տեխնատուներն են Բրեդ Փիթը, Լեոնարդո Դիկապրիոն եւ Բրեդլի Կուպերը։ Դեվիդը վստահ է, որ ցանկացածը կուզեր լիներ իր տեղում, սակայն ինքը նախ ընտրում է Բրեդ Փիթին։ Օրինակ դու կուզեր լիներ իր տեղում։ Իր դերում։ Տեղում եք ուզել լինել երևի։ Չէի ուզի, հա, Վիկտորիա Բեքեմի ամուսինը լինել։ Վիկտորիա Բեքեմի ամուսինը չէ, բայց Ռեալ Մադրիդի ֆուտբոլիստ կուզենայի լինել։ Իսկ դու մտա սուտ ես խապում։ Իա։ Ոչ, այսպես ասեմ, Վարդուի ջան, ինձ թվում է Լեոնարդո Դիկապրոյին ավելի շատ կսազեր այդ դերը, նա ավելի լավ կերտեր Բեքեմի կերպարը, քան Բրեդ Պիտը։ Լսի, դու ինչի գրքեր չես գրում։ Ինչի՞։ Քո մտքերը դեռ հետաքրքիր բան։ Դու կարաս անգամ նամակ գրել Բրեդ Պիտին ու այդ միտքը անպայման ասել նրան, դուր կգա։ Դու իմ նամակները հավանում ես, որ քեզ գրում եմ։ Ես նամակ չեմ ստացել քեզանից։ Լուրջ ես ասում։ Անցնենք մեր լուրերին։ Ստուգի փոստը։ Մայիսին բացվելիք լեգենդար ԱԲԱ խմբի թանգարանի այցելուների թիվն արդեն հասել է 200,000 սահմանագիծը։ ԱԲԱ-ի թանգարանը գտնվում է Յուրգորդեն կղզու շվեդական երաժշտական պարկի սրահ համալիրում։ Այցելուները այնտեղ գիտես ինչ հնարավորություն են, Վարդուի, հնարավորություն ունեն բեմ բարձանալ ու երգել լեգենդար քարյակի վիրտուալ անդամների հետ։ Չգեղեցիկ ինչ լավ է։ Երկիշների բեմական զգեստները ես առաջարկում եմ, որ մեզ մոտ է լինի որոշ երկիշների թանգարաններ։ Օրինակ, ում թանգարանը կուզեի լինել, որ հակուստը ուզենայի գրել։ Հակուստը, չէ, որոշ երկիշների թանգարանը լինել, որ գնայր, կարողանայի նրան ճիպոտով ծեծել, հասկացնել, որ նա վատ է երգում։ Պարտադիր չի թանգարան լինել, կարող ես ուղղակի մոտենալ եւ ծեծել։ Ժամանցի կենտրոն լինի։ Բայց ինչի ճիպոտով, այդ միտքը այ մի քիչ վախացրեց ինձ։ Բա ինչով։ Լավ, ձերքով։ Eminem-ի Rap God երգի իման վրա նկարահանվել է տեսահոլովակ, որում рэփերը նմանեցված է համակարգչով ստեղծված աշխարհի առաջին հերոստահաղորդավարին։ Այդ կերպարն ամերիկյան հերոստահանգերությունը ժամանակին ստեղծել էր իր ժամեր տևող դիմահարդարման գործընթացից խուսափելու համար։ Իսկ 3 օր առաջ YouTube-ում հայտնված հոլովակն արդեն դիտել են 4 միլիոն մարդ, ավելի քան 300,000 օգտատեր հավանել է այն։ Ես կարծում եմ, որ Eminem-ը հասել է այն աստիճանին կամ Eminem-ի նման աստղերը, որ ինչ էլ ներկայացնեն, այդքան դիտումներ կապահովում է։ Տեսահոլովակներում բազմիցս ծաղրել է կյանքի բացասական կողմերը, ինչպես նաև մեղմ ասած պակաս տաղանդավոր, բայց հայտնի աստղերին։ Օրինակ, օրինակում Britney Spears-ին։ Britney Spears-ին, այո, ինչի՞։ Բայց Britney Spears-ը հիշում ես մեր ժամանակ, որ մենք դեռ երիտասարդ ենք։ Հիմա երիտասարդ չենք, էլ է, շատ հայտնի էր, չէ՞։ Հիշում ես երգուներ, որ նրան հաջողություն բերեց։ I'm not the girl, not yet the woman. Սենց երգում էր, չէ, դուշի տակ թաքուն երգում։ Ես վերջին զանգիս պարում էի այդ երգի տակ։ Հա։ Երգի ներքո։ Իդեպ այսօր նրա ծննդյանօրն է, դեռ կանդրադառնանք։ Նա բոլորեց 60-ամյակը։ Չէ, 32 տարեկան է ընդամենը։ Լուրջ ես ասում։ Այո։ Կասեմ, այն ժամանակ 14 տարեկան էր։
Դե ինչ, ժողովրդական ասույթն ասում է, եթե ուզում ես առողջ լինել, ապա գլուխը ծառը պահիր, ոտքերը տաք։ Իսկ ձմռան համար այդ գործում լավագույն օգնականները հարմարավետ ու տաք հողաթափերն են։ Կենցաղի այդ կարևորագույն բաղկացուցիչը անգամ տոն ունի։ Այսօր դեկտեմբերի 2-ը Նոր Զելանդիայում նշվում է որպես հողաթափերի ազգային տոն։ Մասնակիցները նշում են, որ հողաթափերի ճիշտ ընտրությունն առավել կարևոր է, քան կոշիկները, այն պետք է լինեն հարմարավետ, եղանակին համապատասխան և ուրախ։ Էդ Ուրախ հողաթափեր ենք տեսնում։ Այսօր շատ ուրախ է։ Այս հողաթափից ուրիշ հոտ է գալիս ձկան։ Սա կուզենայի ունենալ, որտեղ իմ սիրած մուլտֆիլմերից մեկի։ Իսկ սա։ Այս էլ դու կուզես, չէ՞։ Նո, բայց ժամանակակից տարբերակն է։ Վարդագույն, անպայման աղջիկները պետք է։ Վայ, շատ լավն է։ Համ մաքրում ես, համ հագնում։ Վայ։ Սա էլ ծրագրավորողների համար երևի նախատեսված։ Սա չգիտեմ ով կուզենար։ Հետաքրքիր են, բայց եւ տակ։ Տրամադրություն են բարձրացնում, այո։ Հողաթափն է, որ պետք է տրամադրություն բարձրացնի Վարդուի։ Այո։ Հողաթափերին, այո, ընտրության հարցում մեզ կօգնի հաջորդ տեսանյութը, դիտենք թե ինչ լավ կողմեր ունի։ Լավ կողմերի մասին, լավ եւ վատ հողաթափերի մասին։ Դիտենք։ Ոտքերը պետք է հանգստանան, գոնե տանը։ Հենց դրա համար են հողաթափերը, թեև ստեղծման նպատակն այլ է եղել։ Եթե հավատալ պատմությանը, առաջին հողաթափերը հայքել են հին արևելքում սուլթանների հարեմներում։ Պատճառն էլ մեկն էր՝ հարեմի կանայք հետնամասը բաց ոտնամաններով չէին կարողանա փախչել։ Հողաթափերը Եվրոպա հասան միջնադարում խաչակիրների շնորհիվ եւ արդեն մերորյա նշանակությամբ։ Իդեպ հողաթափն այդ շրջանում ամուսնական հավատարմության խորհուրդ ուներ։ Այսօր հողաթափեր ընտրելիս շատերն առաջնորդվում են նորաձևությամբ։ Մինչդեռ հենց հողաթափերն են ոտքերի համար հանգստանալու տարբերակներից մեկը, ծանր աշխատանքային օրվանից հետո։ Հողաթափերը պետք է լինեն բնական մատերիալից։ Եթե նրանք կաշի փոխարինող ուրիշ մատերիալներից են, շատ դեպքերում նպաստում են ոտքերի քրտնացությանը։ Դա այդքան էլ ցանկալի չի։ Կամ որևէ կտորներից հանգիստ եւ թեթեւ պետք է լինեն։ Ցանկալի է ունենալ մի փոքր կրունկ։ Հողաթափի կրունկը 2 սանտիմետրից բարձր չպետք է լինի։ Հակառակ դեպքում ոտքերը հանգստանալու փոխարեն ավելի կլարվեն։ Կարևոր է նաեւ հողաթափի ճկունությունը, ծալեք ներբանը։ Ծալման անկյունը պետք է լինի նվազագույնը 45 աստիճան։ Ոտքերի քրտնելու պատճառն էլ հիմնականում հողաթափի սինթետիկ մակերեսն է։ Այդպիսի հողաթափերը երկարակյաց են եւ հեշտ լվացվող, սակայն ոչ ցանկալի։ Եթե սինթետիկ հողաթափ, ապա գոնե առաջամասը բաց։ Չպետք է լինի շատ փոքր, նեղ, չպետք է լինի շատ մեծ։ Քթային մասը պետք է լինի լայն, որպեսզի մատները չսեղմվեն, պետք է լինի փակ։ Լավագույն տարբերակը բնական նյութից ռետինե ներբանով փակ հողաթափն է, որը գուցե կրողի համար անհարմար թվա, սակայն ոտքերի համար խիստ հարմար է։ Իսկ հարմար ու հանգիստ ոտքերով տնային հանգիստն ավելի ուրախ կանցնի։ Իրինա Մկրտչյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Դեպի երբեմն Մոսկվայում երբ գնում ես ռուսների տուն հյուր, ասում են անպայման կոշիկն այդ հանին որ առաջացի։ Ինչո՞ւ։ Չգիտեմ, ինչ որ երևի չեն ուզում որ տունը փոշոտվի եւ այլն, բայց կոշիկները դրան մոտ թողնելը եւս ինչ որ բան ունի մեջը, խորհուրդ ունի։ Կոշիկը մուտքի դրան մոտ թողնելու ճապոնական բազմադարան ավանդույթը արդիականությունը չի կորցրել նաեւ մեր ժամանակներում։ Ճապոնացիներն այդ սովորույթը հորինել են այդ կերպ՝ հարգելու տան մաքրությունը։ Կոշիկները տան մոտ հանելու սովորույթը դարձնելու դեպքում կարելի է տունը պահպանել ավելորդ փոշուց եւ կեղտից։ Բացի այդ, հանելով կոշիկը մարդը հրաժեշտ է տալիս ստրեսներից եւ ընկնվում տան հարմարավետ մթնոլորտում։ Արդուի ջան, ես կարծում եմ, որ կախված է մարդուց։ Կամ մարդ, որ կոշիկները հանի, ավելի կկեղտոտի, այնպես որ ավելի լավ է կոշիկները մնա։ Իսկ վերջերս Ֆրանկֆուրտում ստեղծվել է հոգեվերլուծության հիմնադիր Զիգմունդ Ֆրեյդի ձեռագրի համակարգչային տառատեսակը։ Նախաձեռնության հեղինակը նշում է, որ նախկինում արդեն նման փորձ ունեցել է եւ ստեղծել է սեփական եւ Էյնշտեյնի ձեռագրերի հիման վրա տառատեսակներ։ Կուզենայիք քո ձեռագրով նույնպես տառատեսակ լինի, այսինքն ընտրեիր համակարգչում Վարդուհու Բայց ոչինչ չէր դա, դրանից ասենք ինձ համար տարբերություն չէր։ Չես մենք բոլորս կորցրել ենք, չէ՞, ոնց որ ձեռագիրը մեր։ Որովհետև շատ ենք համակարգչով հավաքում, ես մեկ-մեկ որ ձեռագրով գրում եմ, հասկանում եմ, որ այդքան էլ լավ չեմ գրում։ Իդեպ այդ թեման շատ հետաքրքիր է, կարծում եմ մենք մի օր հյուր կունենանք անպայման ձեռագրերի ստորագրությունների, բայց մինչ այդ մենք ունենք տեսանյութ, որը պատմում է ձեռագրերի մասին։ Եկեք դիտենք, այնուհետև կվերլուծենք միասին։
Գրաֆոլոգիա կամ ձեռագրաբանություն հայերի շրջանում քիչ տարածված այս ուղղությունն աշխարհի հոգեբաններին եւ իմաստուններին հետաքրքրել է շատ դարեր առաջ։ Ու եթե այսօր մեզ մոտ ձեռագրաբանությամբ դեռ հոգեբաններն են զբաղվում, ապա եվրոպական երկրներում հատուկ մասնագետ ձեռագրաբաններ կան։ Ձեռագիրը հետաքրքրում է մարդկանց միշտ եւ հայտնի է որ Սվիտոնյուսը նույնիսկ գրել է նոթագիր Օգոստոսի, կայսեր Օգոստոսի ձեռագրի մասին։ Եվ նա ասում էր, որ Օգոստոսը ըստ երևույթին շատ ժլատ է, որովհետև երբ նա բանաստեղծություններ է գրում, արանքներում էր է լարացնում ինչ-որ մի բան, և չի թողնում ոչ մի փոքր գոնե մաս պիտակ։ Շատ մեծ հետաքրքրություն էր տածում ձեռագրի նկատմամբ Գյոտեն, և նա նույնիսկ նամակագրություն ունի Ժորժանդի հետ, երբ նա ասում է, որ դա կապված է արդեն մտածում էր այդ ուղությամբ, կապված է նյարդային համակարգի հետ և այլն և այլն, և արտացոլում է մարդու անհատական առանձնահատկությունները։ Եթե մինչ այսօր գրելիս մտածում էիք, կբացահայտվեն միայն ձեր քերականական և ուղագրական գիտելիքները, ապա այսուհետ հիշեք, որ ձեռագիրը կարող է բացահայտել նաև ձեր մարդկային արժանիքները, բնավորության գծերը, անգամ նրանք, որոնք խնամքով թաքցնում եք, չէ՞ որ ձեռագիրն անհատական է ճիշտ այնպես, ինչպես մատնահետքերը։ Որոշ երկրներում, այդ թվի նաև Չինաստանում, մինչև այսօր սիրահարված ուղեկերը գնում են ձեռագրաբանի մոտ, մեկն է գրում, մյուսն է գրում, և ասում է, ինչպես ենք մենք, ներդաշնակ ենք, թե ոչ և այլը, հավատում են համենայն դեպս դրան։ Ձեռագրերն ուսումնասիրելիս մասնագետները հիմնականում առաջնորդվում են 7 չափանիշներով. տառերի չափը, ձևը, թեքությունը, տողից շեղումը, տառերի հեռավորությունը, խզբզանքները, գրչի ուժգնությունը և այլն։ Մարդիկ, որոնք ակտիվ են, ավելի գրում են, տառերը թեքվում են դեպի աջ, Եթե շատ են, համարյա պարկած են, դա արդեն լրիվ ուրիշ բան է նշանակում, որ նա կամ ջղայնացած է, կամ ամբոստացած է և այլն։ Եթե գնում է դեպի ձախ, դա մի քիչ ավելի պասիվություն է արտահայտում։ Եթե մարդը գրելու ընթացքում տողից չի շեղվում, ապա նա իրատես և հավասարակշռված անձնավորություն է։ Դեպի վեր ուղված շեղումը լավատեսությամբ բարյացակամ լինելու և նոր միջավայրին հեշտությամբ հարմարվելու նշան է։ Տողից դեպի վար շեղումը խոսում է հորետեսության, դյուրահավատության և զգուշության մասին։ Կլոր են տարերը և մի քիչ ավելի խոշոր են, այդ մարդը ավելի սրտաբաց է, ավելի շփվող է, ավելի ուղամիտ է և այլն։ Եթե սուր են շատ, ավելի հակված է դեպի այսպիսի ըմբոստություն, շուտ է ըմբոստանում, շուտ է ջղայնանում։ Իդեպ, իսկական ձեռագրաբանները վերլուծության համար օգտագործում են երկու էջ, քանի որ առաջին էջում անձը սովորաբար այնքան բնական չի գրում, որքան հաջորդ էջում։ Երբ որ ուզում են ձեռագիրը բնութագրել, ավելի լավ է և խորհուրդ են տալիս լավ տրամադրությամբ վերցնել մի թուղթ, որտեղ չկան ոչ վանդակներ, ոչ գծեր, ոչ մի բան, հարթ մաքուր թուղթ, և գրեն լավ տրամադրությամբ այն, ինչ ցանկանում են։ Տարիների ընթացքում ինչպես փոխվում է մարդը և նրա աշխարհընկալումը, այնպես էլ փոփոխությունների է ենթարկվում նրա ձեռագիրը, սակայն առանցքը մնում է անփոփոխ։ Ձեռագիրը դա կարծես թե մարդու մտքի արտացոլումն է։ Ձեռագիրը կարող է փոքրինչ փոխվել, եթե մարդը հիվանդացած է, հիվանդանում է, հիվանդություն ունի։ Նույնիսկ հոգեկան հիվանդների մոտ յուրահատուկ ձեռագիր կա և ամեն մի հիվանդություն ունի իր առանձնահատկությունները։ Այսպիսի խզբզանքները կամ նկարները ևս պատահական չեն և ցույց են տալիս նկարողի տվյալ պահին ունեցած հոգեվիճակն ու մտահոգությունները։ Եթե ասենք, թե շախմատա ձև, այդպիսի քառակուսիները նկարում մարդը անընդհատ, նշանակում է, որ ինքը ինչ-որ դժվար վիճակի մեջ է գտնվել և չի կարող այդ վիճակից դեր դուրս գալ, եթե նա նկարում է ուղղակի քառակուսի, նշանակում է, որ ինքը սիրում է կարգ ու կանոն, եթե նկարում է ծաղկներ, նշանակում է, որ ինքը երասկոտ է։ Իսկ եթե ձեր ձեռագիրն ու նկարներն այնքան էլ լավ բան չեն պատում ձեր բնավորության մասին, ձեռագիրը փոխելուց առաջ փոխեք բնավորությունը, ձեռագիրն ինքն իրեն կփոխվի։ Իննա Մկրտչյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Գո
Խորը չդիմացավ եւ լքեց ինձ, որպեսզի գնա եւ վարի Melodica Edge-ը, որովհետեւ Սոնա Ռուբինյանը այսօր ուշանում է աշխատանքից, քանի որ ճանապարհները փակ են։ Ողջույն Գոր, այսօր ինչ երկես պատրաստել։ Գոր Ռուբինյան, լսում եք ինձ։ Ողջույն Վարդուհի, այսօր ես պատրաստել եմ քո կուրքերից մեկի երկերից մեկն ենք ներկայացնելու, Britney Spears-ի երկերից ենք ներկայացնելու Վարդուհի ջան։ Դու սիրում ես, չէ՞ նրան։ Ո՞й, այդքան էլ չեմ սիրում, բայց լսում եմ, ոչինչ։ Բայց քո աղջիկ ժամանակները, աղջիկ վախտերը, ինչպես տատիս ասում էր, երգում էր, չէ՞ նրանց երգերը։ Ոչ, այդ ժամանակ էլ չէի երգում։ Դե լավ, ես այժմ կներկայացնեմ Վարդուհի ջան։ Ներկայացրու քո կուրքին, քո աղջիկ ժամանակվա սիրած կուրքին։ Britney Spears-ը շատ լավ երգչուհի է, կարելի համարել, որ ամերիկյան փոփ մշակույթի ամենահաջողակ ու երիտասարդ դեմքերից մեկը։ Նա համաշխարհային համբավ ձեռք բերել շատ երիտասարդ տարիքում։ Ես առաջարկում եմ լսենք Britney Spears-ին կամ Գովազդով ընդմիջվեն, քանի որ Գորի մոտ այդքան էլ լավ չի գործում։ Ոչ, նա շատ լավ երգչուհի է, Վարդու, ինչի՞ չես թողնում։ Դե մի հատված երգի ուրեմն Britney Spears-ից։ Նա երգում էր I'm not a girl, not yet a woman. Դե ինչ, դիտենք։ Դե ինչ, Գովազդ մեր եթերում։ Սիրելի հեռուստադիտողներ, Melodica Edge-ը վարելը իբր թե ինձ մոտ չստացվեց, Սոնան հասավ ժամանակին։ Ճիշտ ժամանակն է, արդեն ներկայացնենք իրական Melodica վարող հերոսուհուն, Սոնա Ռուբինյանին։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Ողջույն Սոնա, ինչպե՞ս ես։ Շատ լավ։ Ճանապարհները շատ խցանված էին։ Այո, բայց լավ է, որ հասա։ Եվ ինչ լսենք, երգ ենք լսելու։ Այսօր լսելու ենք Britney Spears-ի երգերից մեկը։ Այսօր իդեպ նրա ծննդյան օրն է, լսենք թե ինչ երգ է պատրաստել մեզ համար։ Լավ։ Britney Spears-ին կարելի է համարել ամերիկյան փոփ մշակույթի ամենահաջողակ ու երիտասարդ դեմքերից մեկը։ Նա համաշխարհային համբավ ձեռք բերեց շատ երիտասարդ տարիքում։ Նա նաև Grammy-ի մրցանակակիր է, Պարուհի, երգերի հեղինակ, կիրոդերասանուհի։ Britney Spears-ի դեբյուտային Baby One More Time ալբոմը նրա միանգամից համաշխարհային ճանաչում բերեց, իսկ նույն անուն սինգլը գլխավորեց Billboard Hot 100-ը մի քանի շաբաթ շարունակ։ Այսօր կխոսենք Britney Spears-ի Oops I Did It Again երգի մասին, որը լույս տեսավ 2000 թվականի գարնանը եւ ել ավելի ամրապնդեց երգչուհու դիրքերն ամերիկյան փոփ երաժշտության մեջ։ Այս երգը գրել են Մաքս Մարտինը եւ Յամի Յակուբը։ Երգը ընդգրկվել է Britney-ի երկրորդ ալբոմի մեջ եւ ալբոմը ստացել է հենց այս երգի անվանումը։ Երգի սինգլը թողարկվել է Jive Records կազմակերպության կողմից 2000 թվականի մարտի 27-ին։ Այս երգը դարձավ Britney Spears-ի գործունեության ամենահայտնի երգերից լավագույնը։ Երգը մասնակցեց շատ հիթ շքերտների եւ ներկայացվեց նաեւ Grammy-ին։ Երկին հաջողություն բերեց Britney Spears-ի կարմիր կոստյումը։ 2005 թվականին լուրեր տարածվեցին, որ երգը գրված է եղել դեռևս 1935 թվականին, որը կատարել է Louis Armstrong-ը, եւ որը եղել է All of Me single-ի երկրորդ տրեքը։ Սակայն այդ լուրը տարածել էր հումորիստ Շեք Բեյքերը։ Իրականում երգի օրիգինալ տարբերակը հանդիսանում է Britney Spears-ինը։ Երգի հիման վրա նկարահանվել է տեսահոլովակ, որտեղ տիեզերագնացը Britney Spears-ին զարդ է նվիրում եւ Տիտանիկ ֆիլմի նման ծեր կինը վերջում այն գցում է օվկիանոսը։ Ես կարծում եմ, որ քեզ կրկին ստիպեցի հավատալ, որ մենք ուղակի ընկերներ ենք։ Ես նորից դա արեցի, խաղացի քո զգացմունքների հետ եւ ինքս էլ խճճվեցի այս խաղի մեջ։ Իմ դժբախտությունը կայանում է նրանում, որ ես շատ եմ երազում, երևակայում, որ իմ մտքի հերոսներն իրական են։ Oops, I did it again. I play with your heart. Got lost in the game. Oh baby, baby, oops. Երեք դեկտեմբերի 1-ին ողջ աշխարհը նշեց ՁԱԻ դեմ պայքարի համաշխարհային օրը։ Իրականացվեցին բազմաթիվ միջոցառումներ, որոնց նպատակն էր խնդրի մասին եւս մեկ անգամ բարձրաձայնելը, վարակի կանխարգելումն ու միավոր ապրող մարդկանց օգնության ձեռք բերել մեկնելու կոչ անելը։ 1970-ականների վերջերի մարդու իմունային անբավարարության վիրուսի հայտնաբերման օրվանից սկսած գիտական աշխարհն ուսումնասիրում է այն, սակայն ցավոք դրված չի հաջողվել գտնել դեղամիջոցը, որն իսպարկը ոչնչացնի վարակն օրգանիզմից։ Միհավ ՁԱԻ դեմ պայքարող պետական ու ոչ պետական օղակները, ինչպես նաև բոլոր նրանք, ովքեր մտահոգ են այդ խնդրով կամ արդեն ապրում են անբուժելի վարակով, չեն դադարում հուսալ, որ կգա մի օր, երբ միավը կդադարի համարվել անբուժելի։ Եվ այսօր մեր հյուրերն են, սիրով ներկայացնեմ նրանց, միավ ՁԱԻ մասին կզրուցենք նրանց հետ, դրական մարդկանց հայկական ցանց հասարակական կազմակերպության նախագահ Անահիտ Հարությունյանը եւ իր
իրական աշխարհ, իրական մարդիկ, հասարակական կազմակերպության սոցիոլոգ Լիլիթ Ալեքսանյանը։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Եկեք բացենք հապահվումը, միավ, ձիահ, ինչ է նշանակում։ Միավ ինքը հապահվումը բացվում է այսպես՝ մարդու իմունային անբավարարության վիրուս, իսկ ձիահը ձեռքբերովի իմունային անբավարարության համախտանիշ։ Իսկ մենք նշել ենք, երեք նշում էին համաշխարհային օրը, միավ ձիահի ինչ միջոցառումներ են կազմակերպել Հայաստանում։ Ընդհանրապես մինչև դեկտեմբերի 1-ը նշում էինք եվրոպական շաբաթ միավի նկատմամբ հետազոտության, մենք նույնպես միացել էինք այդ շաբաթին միջոցառումների շարքին, և միջոցառումների շրջանակներում իրականացվել են անվճար հետազոտություններ, արագ հետազոտություններ ոչ միայն Երևանում, այլ նաև Հայաստանի այլ մարզերում, Շիրակ, Լոռի, ինչքան գիտեմ, նաև Քյավառում։ Վիճակագրական ինչ տվյալներ ունեք, այս 25 տարիների ընթացքում ինչ է փոխվել։ Առաջին դեպքը միավի առաջի դեպքը Հայաստանի Հանրապետությունում գրանցվել է 1988 թվականին, և այդ օրվանից սկսած մինչև այսօր գրանցված դեպքերը կազմում են 1586, որոնցից 205-ը միայն վերջին 11 ամիսների ընթացքում է գրանցվել։ Իսկ նման հիվանդություններով մարդիկ ձեզ շատ են դիմում, թե նրանք ամեն դեպքում թաքնվում են, թաքցնում են իրենց հիվանդությունը։ Մեր կազմակերպություն դիմում են տարեկան կտրվածքով, եթե ասեմ, մոտ 500 մարդ, կարելի ասել է թիվը փոփոխական է, այսինքն կախված նրանից մարդը գտնվում է երկրում, թե ոչ, հիմնականում մեր մոտ ուղղորդվում են ձեայի կանխարգելման հանրապետական կենտրոնից, այսինքն համագործակցությունը կենտրոնի հետ է, և երբ որ մարդը ստանում է իր կարգավիճակի մասին տեղեկատվություն, նա նաև ուղղորդվում է մեր հասարակական կազմակերպությունը։ Մարդիկ, ովքեր կասկածներ ունեն, թե արդեն… Ոչ, արդեն ախտորոշում ստացած մարդիկ։ Իսկ ավելի կոնկրետ կենտրոնում ինչ օգնություն եք ցուցաբերում դուք նրանց։ Մեր կազմակերպությունը խնամք և աջակցություն է տրամադրում, սոցիալ-հոգեբանական խորհրդատվություն անհրաժեշտության դեպքում, ինչպես նաև եթե անհրաժեշտ է ունենք բժիշկների մոբիլ խումբ, որ այցելում է մարզերում կամ բնակավայրում կոնկրետ հիվանդի մոտ, եթե անհրաժեշտությունը կա։ Ավելի շատ կանայք են վարակված, թե տղամարդիկ։ Վիճակագրությամբ ավելի շատ տղամարդիկ են վարակված, բայց հաշվի առնելով տենդենսը, որ ավելի շատ վարակվում են հետերոսեքսուալ ճանապարով, այդ թիվը կարող է փոխվել։ Եթե 5 տարի առաջ հիմնական փոխանցման ուղին թմրամիջոցների ներարկային օգտագործումն էր, այսօրվա դրությամբ առաջին տեղում դա հետերոսեքսուալ փոխանցման ուղին է, իսկ երկրորդ տեղում արդեն թմրամիջոցների ներարկային օգտագործման ճանապարհը։ Հայաստանը նույնպես դա Հայաստանի վիճակագրությունն է։ Իսկ ինչպես են հասկանում, որ նրանք հիվանդ են, այ ինչ առաջին, ինչ ախտանշաններ։ Տիպիկ ախտանշաններ միավարակի դեպքում չկան, շատ կարևոր է, որ մարդը ժամանակին հետազոտվի և իմանա իր կարգավիճակը և ժամանակին բուժում սկսի։ Բայց ինչ իմանա, եթե ժամանակ… Եթե մարդը երբևիցե դրսևորել է ռիսկային վարքագիծ, այսինքն երբևիցե ունեցել է ոչ պաշտպանված սեռական հարաբերություն այն մարդու հետ, որ ընտանիքի մասին չենք խոսում, այլ չնայած երբեմն պետք է, որ ընտանիքում էլ այդ պաշտպանվածությունը լինի։ Ժառանգաբար։ Չէ, ժառանգության մասին ընդհանրապես խոսք չկա։ Խոպան գնացող տղամարդկանց մասին ենք խոսում։ Միգրացիայի մասին ենք խոսքը գնում, հաշվի առնելով, որ նաև նույն վիճակագրությամբ վերջին տարիներին հենց միգրացիան շատ մեծ դեր ունի համաճարակի տարածման հարցում։ Մոտ 80%-ը վարակված դեպքերի պայմանավորված է հենց միգրացիայով, այսինքն ամուսները մեկնում են հիմնականում Ռուսաստանի Դաշնություն աշխատելու, այնտեղ վարակվում են և գալիս են տուն, և քանի որ այդ կուլտուրան չկա, որ հետազոտվեն, մինչև դա գոնե պահպանակ օգտագործեն, նաև վարակում են իրենց կանանց։ Իսկ ձեր կենտրոնում այն օգնություն, որ ցուցաբերում եք, անվճար է, թե վճարով է։ Այո, թե մեր կազմակերպությունում, թե ձեայի կանխարգելման հանրապետական կենտրոնում և հետազոտություն անցնել է, և բուժումը այսօրվա դրությամբ հասանելի է և անվճար է միավոր ապրող մարդկանց համար։ Հղի կնոջից երեխային անցնում է կամ կերակրելու կաթի միջոցով։ Դա փոխանցման ուղիներից մեկն է, մորից երեխային վարակի փոխանցումը, բայց եթե ոչ մի բան նույնիսկ չարվի, հավանականությունը, որ կանցնի երեխային, շատ քիչ է։ Այսօրվա դրությամբ Հայաստանում գործում է մորից երեխային միավի փոխանցման կանխարգելում, բոլոր հղիկանայք հետազոտվում են, իմանում են կարգավիճակը և ստանում են կանխարգելիչ բուժում, դրա հետևանքով
Եվ հղիության ընթացքում է կանխարգելվում վարակի փոխանցումը, կեսարյան հատումով է պարտադիր կինը ծննդաբերում և կրսքով չի կերակրում։ Այս բոլոր փուլերը պահպանելով և երեխային ևս տրվում է հակառետրովիրուսային կանխարգելիչ բուժում, 99% դեպքերում մենք ունենում ենք առողջ երեխա։ Եվ մի տվյալ ասեմ, որ նաև նվաճում է Հայաստանի համար, որ արդեն մի քանի տարի է, բոլոր այն կանանց, ովքեր ժամանակին հայտնաբերվել են և ստացել են բուժում, բոլոր այդ կանանցից ծնվել են առողջ երեխաներ։ Լավ, իսկ խոցելի խմբերը որոնք են, ասենք, ժամանակին ասում են, որ մարմնավաճառները կամ սեռական փոքրամասնությունների հիվանդությունն է միհավը կամ ձիա, դրա համար էլ երևի թաքցնում էին մարդիկ։ Ցավոք սրտի թույլ մնացաբար դեռևս այսօր, մինչև այսօր մեր հասարակությունը շանակում է մտածել, որ այս հիվանդությունը միայն նույնասեռականների, մարմնավաճառների կամ թմրամոլների հիվանդությունն է, իսկ մյուս բնակչության մյուս մարդիկ, ովքեր չեն մտնում այս խմբերի մեջ, ապահովագրված են, այսինքն իրանցից հեռու է այս հիվանդությունը, բայց ուզում եմ ամբողջ հասարակությանը ասել, որ սա բոլորիս ոչ ոքս էլ ապահովագրված չենք, ու ճիշտ է, այս բոլոր խմբերը իրենց վարքագծային առումով ավելի խոցելի են դառնում միավորով վարակվելու առումով, բայց չմոռանանք այն փաստը, որ նույնիսկ մեկ սեռական հարաբերությունը անպաշտպան կարող է պատճառ դառնալ միավոր վարակվելու, նույնիսկ մեկ անգամ թմրանյութերի գործածումը ներարկային ճանապարհով կարող է դառնալ վարակման պատճառ, այսինքն պարտադիր չի, որպեսզի մարդը ընդգրկված լինի կամ համարվի վերնշված խմբերի անդամ, այլ կյանքի ընթացքում հնարավոր է, որ մարդը վարակվի միավարակով, այսինքն ոչ ոք ապահովագրված չէ այս հիվանդությունից և դա թյուր կարծիք է, որ միայն այդ մարդիկ պիտի մտածեն, իրենք ոչինչ չունեն մտածել ու մյուսները։ Շատ լավ, այս պահին Գովազդովը միջվենք, այնուհետև կշարունակենք զրույցը։ Գրկին բարի առավոտ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք միավ ձիայի մասին և մեր հյուրերն են դրական, մարդկանց, հայկական ցանց, հասարակական կազմակերպության նախագահ Անահիտ Հարությունյանը և իրական աշխարհ իրական մարդիկ, հասարակական կազմակերպության սոցիոլոգ Լիլիթ Ալեքսանյանը։ Վիճակագրական տվյալներ կան, որ տարիքային խումբն է, որ ավելի շատ է վարակված նման հիվանդությունով։ Մեր Հայաստանի Հանրապետությունում վիճակագրական տվյալների համաձայն մեծամասնությունը ընդգրկում են 29-ից 40 տարեկան, այդ խմբի մեջ են մտնում, այսինքն երիտասարդ շրջանն է, ավելի շատ տարածված է երիտասարդների մոտ։ Իսկ երեխաներ։ Երեխաներ ունենք գրանցված 29 դեպք երեխաներից, բայց ուզում եմ նշել, որ վերջին դեպքը մի ավով ապրող երեխայի ծննդյան, դա եղել է 2007 թվականին, հիմնականում է դեպքերը երեքը եղել են արյան ճանապարով, իսկ մնացածը մորից երեխային և մորից երեխային ինձ թվում է այն պատճառով, որ չեն իմացել իրենց կարգավիճակի մասին և համապատասխան կանխարգելիչ միջոցառումները չեն կիրառվել։ Իսկ մարզերում շատ է տարածված և հիմնականում որ մարզում է։ Դե գրանցվածության առումով առաջի տեղում է Շիրակի մարզը, Երևանից հետո իհարկե, եթե կսխալվեմ Անահիտը թողուղ ինձ, անյոթև Լոռին է և այդպես, միհարկե բոլոր մարզերում տարածված է, բայց ճակագրական տվյալներով ավելի շատ է երկում։ Բայց կարծես հասարակությունը այդքան է տեղյակ չի այս հիվանդությունից և հիմնականում ոչ դպրոցներում, ոչ բուհերում չեն անցնում, ինչու, կամ եթե անցնում են, օրինակ առողջ ապրելակերպ առարկա են մցրել և անցնում են, ովքեր են դասավանդում, արդյոք տիրապետում են տվյալ գիտելիքներին։ Առողջ ապրելակերպ դասընթացը արդեն քանի տարի է, պետականորեն համարվում է կրթական համակարգի մասը, թե ինչպես է մատուցվում ու արդյոք բոլոր դպրոցներում պատշաճ կերպով այդ բոլոր հարցերին հարցերը քննարկվում է, դա այլ հարց է, երևի կրթության ու գիտության նախարարությունից ավելի ճիշտ կլիներ, որ այդ հարցին պատասխանեին, միգուցե իրանք ինչ-որ մոնիտորինգ անում են, այն ինչ-որ մենք գիտենք, այսինքն ծանոթներ, բարեկամներ և այլն տարբեր դպրոցներում սովորող, հիմնականում դա ֆիզկուլտուրայի ժամերի հաշվին է, և ինչքանով է դա արդյունավետ
Կենսաբաններ են դասավանդում մաթեմատիկայի դասատուները, չնայած ժամանակին բավականին մեծ թվով ուսուցիչներ են կրթվել, վերապատրաստվել մաթեմատիկայի, կենսաբանության, քիմիայի դասղեկներ, այսինքն առաջին этапում, երբ որ այդ ծրագիրը նախապատրաստվում էր մտնել դպրոց, երեխաներն էին ընտրում այն ուսուցիչներին, ով ում հետ իրանց հետ հեշտ է զրուցել, հա, եւ այդ ուսուցիչները վերապատրաստվել են, բայց ինչքան որ մենք գիտենք, մեծ մասամբ դա ֆիզկուլտուրայի ուսուցիչներն են հիմա դասավանդում։ Լավ, իսկ ձեր կազմակերպությունը օրինակ ինչ է անում, որպեսզի չտարածվի հիվանդությունը կամ կանխարգելվի։ Ինչ ակցիաներ եք անցկացնում, չգիտեմ ինչ։ Կանխարգելման առաջին ամենամեծ անհրաժեշտ բանը որ կա, դա տեղեկատվությունն է։ Եվ պետքա բոլորը հասկանան, որ դա մենակ հասարակական կազմակերպությունների խնդիր չի։ Այդ դուք ասացիք, որ քիչ է խոսվում այդ մասին, ես լրիվ համաձայն եմ, որ մեր մասմեդիաները շատ քիչ են լուսաբանում։ Դեկտեմբերի 1-ին ՁԱԻԴ մահացածների հիշատակի օրվա կապակցությամբ որոնցում ամբողջ աշխարհում, բայց սա այն խնդիրն է, որի մասին պետքա խոսել ամեն օր, քանի դեռ մենք ունենք վարակվածության նոր դեպքեր։ Իսկ միգուցե շատ խոսելը գրգռում է հետաքրքրությունը ավելի շատ, թե անպայման պետք է իրազեկված լինեն։ Այս հիվանդության առանձնահատկությունը հենց կայանում է նրանում, որ եթե դու տեղեկացված ես, եթե դու հասկանում ես, որ դա քեզ էլ է սպառվում, այսինքն դա միայն այն մարդու խնդիրը չի, որը խոցելի խմբում է գտնվում, դու կարաս քեզ պաշտպանես։ Այս հիվանդությունը, որ շատ հեշտ է, հա, պաշտպանվել, չունի բուժման միջոց 21-րդ դարում կամ հիվանդության արմատական բուժում չունի, բայց համարվում է բուժելի հիվանդություն, քրոնիկ հիվանդություն։ Այսինքն, եթե մարդը սկսեց բուժում ստանալ, ապա ամբողջ կյանքի ընթացքում այդ բուժումը պետք է շարունակի ստանալ։ Փառք Աստծո, այսօրվա դրությամբ, եթե խոսում ենք այս պահի դրությամբ, Հայաստանում այդ բուժումը հասանելի է։ Դրա համար առաջնային բանը, որ այս պահին ասում ենք, մենք պետք է ժամանակին հետազոտել, ժամանակին իմանալ կարգավիճակը եւ ժամանակին բուժում ստանալ։ Որն է այդ ժամանակը։ Եթե դուք ունեցել եք չպաշտպանված սեռական հարաբերություն, եթե դուք օգտագործում եք թմբրամիջոցներ, եթե դուք ունեցել եք, եթե չախտոր չեմ բարձում, որ հիմա գորը խոստովանի։ Ես կոնկրետ գորին չեմ ուղում, այլ բոլորին եմ ուղում, եթե դուք ռիսկային վարքագից եք երբևիցե դրսևորել, ապա դա ձեր համար, ձեր կյանքի առողջության համար ցույցում է, որ պիսի հետազոտվեք։ Եվ մարդկանց մոտ այդ վախը, որ սպիդ հիվանդությունն ունեմ, դա ավելի շատ է, քան իրոք հիվանդությունը իրականում կա։ Այս հետաքրի հասարակությունը ինչպես է ընդունում նման մարդկանց, աշխատանքի վերցնում են թե ոչ, բաժանություններ եղել են թե ոչ, ինչ տվյալներ ունեք։ Բաժանություններ դեռևս երևի կարող եմ ասել 8 տարի աշխատում եմ այս ոլորտում, դեռևս չեմ հանդիպել, ինձ թվում է չենք էլ հանդիպի, աստված տա որ նման դեպքերի չհանդիպենք, հենց միավի համար բաժանություններ չեն եղել պրակտիկայում։ Իսկ ինչ վերաբերում է հասարակության վերաբերմունքին, հենց խնդիրը ներառում է, որ դեռևս հասարակությունը պատրաստ չի միահով ապրող մարդկանց ընդունել, որովհետև վախենում է շփվել, որովհետև ինձ թվում է չգիտեն, իրոք կամ գիտեն, չեն հավատում, որ առօրյա շփման միջոցով միավը չի փոխանցվում։ Միավը փոխանցվում է միայն 3 ճանապարհով՝ սեռական ճանապարհով, արյան միջոցով եւ մորից երեխային։ Մնացած բոլոր դեպքերում միավը չի փոխանցվում։ Իսկ հասարակությունը այն նույնիսկ այն հատվածը, հենց զարմանալին այն է, որ նույնիսկ այն հատվածը, ովքեր այսքան լսում են, որ միավը չի փոխանցվում առօրյա շփման ժամանակ, բայց դեռևս պատրաստ չեն շփվել միավով ապրող մարդու հետ, որն էլ խանգարում է միավով ապրող մարդուն, որպեսզի ինքը ազատ ապրի, որպեսզի նա նույնիսկ իր բաց դեմքով դուրս գա հասարակություն ու առանց ամաչելու կամ առանց վախենալու ինքը հայտնի ու ցույց տա, որ ինքը նորմալ մարդ է, միավոր ապրող մարդիկ ոչնչով չեն տարբերվում բնակչության մյուս անդամներից, որ ինքը ուղղակի ունի միավ, ուրիշ ոչ մի բան։ Այդ 3 միջոցներից ամենատարածվածը ո՞րն է, որ դուք նշեցիք 3 միջոցները։ Մեր Հայաստանի Հանրապետությունում սեռական ճանապարհ։ Իսկ միգուցե ընտանեկան արժեքներով կրթված մարդ, այսինքն ընտանեկան արժեքներ տարածելը, կրթելը, միգուցե դա կանխի կոնկրետ այդ մի միջոցը, հա, որ
Բնականաբար, որպես կանխարգելման միջոց հավատարմությունը, այսպես ասած ամուսնական հավատարմությունը, որպես ընդունվում է որպես կանխարգելման միջոց, բայց այստեղ հավատարմության մասին խոսելուց պետք է երկու տեսանկյունից նայենք, որովհետև երբ ասում ենք հավատարմություն, մարդիկ մտածում են, եթե ամուսնանում են, միայն այդ մասին է խոսքը, սյո ամուսնացան էլ իրար չեն դավաճանել, իրար նկատմամբ հավատարիմ են եղել, բայց մոռանում են անցյալը, մինչև ամուսնանալ իրենք ինչպիսի վարկակից են ցուցաբերել, միգուցե չգիտեմ, տղան մինչև ամուսնանալը մի քանի զուգ ընկերներ է ունեցել, անպաշտպան սեռական հարաբերություն է ունեցել, ամուսնանալուց հետո միգուցե չի նման վարկագից ցուցաբերում, բայց արդեն անցյալում ցուցաբերել է։ Եվ շատ լավ կլինի, որպեսզի դա գիտակցելով ինքը հետազոտվի։ Կարծում եմ ընտանիքի անդամները ավելի շատ են անհանգստացած լինում այդ դեպքում, քան զույգերը, չէ՞, երևի ծնողները ավելի չեն տալիս։ Ընդվորում ասեմ, որ վերաբերմունքի մասին խոսքը գնաց, ընտանիքներում, երբ որ իմանում են իրենց անդամի միավ կարգավիճակի մասին, ավելի նորմալ են ընդունում ու հանդուրժողական են ու խտրական դեպքեր գրեթե չկան, քան շրջապատի կողմից, հիմնականում խտրականության ենթարկվում են, այսպես ասած, բժշկական հաստատություններում, որովհետև իհարկե դա չի նշանակում, որ մնացած հաստատություններում միավոր ապրող մարդիկ խտրականության չեն ենթարկվում, բայց բժշկական հաստատություններում, որովհետև իրանք ավելի շատ բժշկական ծառայությունների կարիք են ունենում եւ այնտեղ ստիպված են լինում իրենց կարգավիճակը բացել։ Լավ, կարծում եմ արդեն գտնվեցին մարդիկ, ովքեր միգուցե փոքր չկասկած առաջացավ իրենց մեջ, որտեղ կարող են հետազոտվել եւ կամ ինչ արժե հետազոտությունը։ Հիմնականում մարզերում էլ գոյություն ունեն կետեր, որտեղ կարելի է հետազոտվել, Երևանում կարելի է հետազոտվել ԶԱԻ կանխարգելման հանրապետական կենտրոնում, հետազոտությունը անվճար է և անանուն, այսինքն մարդ կարող է գնալ, ցանկացած անուն ասել և հետազոտվել և իմանալ իր կարգավիճակը։ Իսկ այդ ինչքան ժամանակ մարդը կարող է չիմանալ, որ ինքը վարակվել է։ Մարդը կարող է 7-15 տարի լիովին առողջ լինել և չիմանալ, որ վարակված է։ Ոչ մի համախտանիշ չունենալ։ Ոչ մի ախտանշաններ կան, բայց դրանք կարող են լինել շատ նման ուրիշ հիվանդությունների ախտանշանին, որոնք որ ժամանակ անց անցնում են։ Իսկ արդեն կլինիկական ախտանշանների փուլը, դա կարող է լինել, ասենք, տուբերկուլյոզ, կարող է լինել ուրիշ հիվանդություն, որոնք ցուցանիշ են, որ մարդու մոտ սկսվել է ԶԱՀ փուլը։ Եվ այդ փուլում, կախված իմունիտետի վիճակից նաև, սկսվում է բուժումը։ Եվ այդ փուլում է, որ շատ կարևոր է, որ մարդը մինչև այդ փուլ հասնելը իր կարգավիճակը իմանա, որովհետև ավելի վերարժեքավորում է կյանքը, ավելի հետևողական է լինում առողջությանը և ավելի հեշտ է լինում իրեն օգնել։ Եթե մարդը բուժում է ստանում, բուժում ստացող մարդը նախ դա կանխարգելում է նաև, որովհետև եթե արյան մեջ վիրուսը չի հայտնաբերվում, իսկ բուժման արդյունքում այդ արդյունքը հասանելի է դառնում, ինքը պրակտիկորեն վարակիչ չի շրջապատի համար։ Եվ այդ առումով բուժումը որպես կանխարգելում ևս շատ կարևոր է հենց ընդհանուր ազգաբնակչության համար։ Այսինքն վախենալ միավոր ապրող մարդուց ամեն դեպքում պրակտիկորեն պետք չի։ Բուժումը նույնպես անվճար է։ Այսօրվա դրությամբ այո, բուժումը անվճար է եւ հասանելի է բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն բուժման կարիք, ստանում են բուժում։ Այլ խնդիրը թե ինչ կլինի մի քանի տարի հետո։ Այսինքն այսօրվա դրությամբ բուժումը ֆինանսավորվում է ՁԱՀ-ի մալարիայի տուբերկուլյոզի դեմ պայքարի գլոբալ հիմնադրամի կողմից։ Այսինքն մենք ունենք ազգային ծրագիր, շատ լավ մշակված, և դրա տակ գումարներ դնում է հիմնականում գլոբալ հիմնադրամը։ Պետությունը որոշ մասով է դա անում, 2 տարի հետո այդ ծրագիրը ավարտվելու է։ Խոստանում են մեզ, որ անպայման բուժումը չի ընդհատվի, այդ մարդիկ 500 մարդ արդեն բուժում է ստանում, և խոստանում են, որ եթե գլոբալ հիմնադրամը չլինի, բուժումը կշարունակվի և չի ընդհատվի, բայց ինչքանով կարելի է այդ ամեն ինչին հավատալ և ինչ գարանտիա ունեն այդ մարդիկ, շատ մեծ հարց է։ Իսկ մոտավորապես օրինակ ինչ արժե բուժումը, եթե անվճար չլինի, վճարովի լինի, միջին խավի մարդուն հասանելի է, թե ոչ։ Եթե համեմատենք հեպատիտ C-ի համար, ավելի հասանելի է, տարբեր սխեմաներ գոյություն ունեն, միջինում, եթե ասեմ, սենց ասենք, $2,000-ից սկսած տարեկան կուրսի մասն է խոսքը, մինչև 5-6,000 կարող է հասնել։ Եթե խոսանք հեպատիտ C-ի մասին, որը զուգահեռ է գնում միավարակի հետ, և այսօրվա դրությամբ բավականին տարածվածություն ունենք, սակայն ոչ մի վիճակագրություն այդ մասին չունենք, և բուժման հետ կապված ճիշտ է դեղամիջոցը կա, բայց կուրսը արժի $16,000 ու ոչ մեկի համար հասանելի չի, ու պետությունը ոչ մի բան չի անում այդ ուղղությամբ,
Այսօրվա դրության միավոր ապրող մարդիկ բավականին պաշտպանված են։ Այլ հարցը երկու տարի հետո ինչ կլինի, հաշվի առնելով, որ մենք այդ խնդիրներ ենք բարձրացնում, այսինքն մենակ միավ վարակի խնդիրներով չենք զբաղվում ու ոչ մի քայլ չենք տեսնում։ Սարսափելի բաներից խոսեցիք, կարծում եմ, ովքեր մեզ դիտում են, պատկան մարմիները անպայման կարձագանք են և կօգնեն, հուսանք։ Շնորհակալություն ձեզ հյուրընկալելու համար։ Շնորհակալություն ձեզ եկելու համար, կարծում եմ շատ մարդիկ կգտնվեն, ովքեր կհետևեն ձեր խորհուրդներին։ Իսկ մեր եթերը գովազդով է ընդմիջվում։ Մեր հյուրերը գնացին, բայց թե շգծի հեռախոսը համար թողեցին, այնպես որ կարող եք զանգարեք 61-08-20 միավ ձիայի հետազոտման կենտրոնում համար։ Դե ինչ շարունակենք, ահա։ Խոսենք Անդրեից մի քիչ, որտեղ Անդրեն նոր տեսահոլովակը նկարանել, բայց դա հերթական տեսահոլովակը չէ, իվեր հերթական երգը չէ, շարկում է, որ այդ երգը թուրքական երգ է, ադրբեջանական երգ է, բայց հիմա երգիչները համախմբվում են և ներկայացնում են, ասում են, որ դա հայկական երգ է։ Ես նույնպես կոչվում է Սարի աղջիկ։ Մենք կարող ենք դիտել մի փոքրիկ հատված, տեսանյութ, թե շնորհանդեսից փոքրիկ տեսանյութ։ Շնորհանդեսից, այո։ Սարի աղջիկը հայկական երգի նախաձեռնությունը սկսվեց 2012 թվականին համացանցում։ Այսօր կրվախնձոր դարձած երգն արդեն ունի տեսահոլովակ։ Երգիչ Անդրեն առաջինը միացավ այս նախաձեռնությանը՝ պրոպագանդելու այս երգի հայկական լինելու փաստը։ Միանգամից միացավ գաղափարին, նկարանեցինք տեսահոլովակը, երգը ձայնագրեցինք։ Այդ ամենը կատարվեց 3 օրվա մեջ։ Ես մաքսիմալ աշխատեցի շատ չլսել տարբեր կատարումներ և մաքսիմալ, այսինքն վերցնել այն հիմքը, որը որ կա, և փորձել պահպանել հենց իր հիմքը և ներկայացնել այսօրվա ոգով։ Մենք շարունակելու ենք, սա միայն սկիզբն է, և մեր գեր նպատակը հանրությանը, հայ երիտասարդներին երգը հնարավորինս ճանաչելի և սիրելի դարձնելն է։ Սցենարը եղել է հենց երգի բառերը ու չգիտեմ, ինքը շատ ավելի հենց հայկական իրականության մասին է այն ժամանակվա։ Սարի աղջիկը մեր հարևան ազգերը փորձում են ներկայացնել որպես ադրբեջանական կամ թուրքական, շղթելով երգի հայկական լինելու փաստը։ Երգը ունի հետաքրքիր առանձնահատկություն, բառերը, տեքստը և հնչյունները մեղեդային համընկնում են միայն իր հայկական տարբերակում։ Եթե իրենց լիներ ծովի հարց կլիներ, այլ ոչ թե Սարի, որտեղ իսկապես Սարերում մենք ենք ապրում։ Բնականաբար ես ուզում եմ, որ սա հայկական երգ է, թե լադային կառուցվածքով, թե մեղեդիով, թե մնացած բոլոր մանրուկներով, սա մենք նույնիսկ դա փորձել ենք ցույց տանք Սարերի հովին մեռնեմ երգը սկզբում կատարելով։ Պրոպագանդել հայկական երաժշտությունը, պահպանել սեփական մշակույթը, սա է Սարի աղջիկը հայկական երգ է նախաձեռնության գլխավոր նպատակը, որին առաջիկայում կմիանան ուրիշ հայ երգիչ երգչուհիներ։ Ունեմ մի հետաքրքիր այսպես մտահղացում, որը չեմ ասի, բայց անպայման կփորձեմ իրականացնել և ներկայացնել։ Հերսադիտողներ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել է Կարալևսկի Դվոր միջոցառումներ կազմակերպող գործակալության և պրոդյուսերական կենտրոնի տնօրեն գլխավոր պրոդյուսեր Համլետ Հովանիսյանը, բարի առավոտ։ Բարի երեկո։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, մերսի։ Գիտենք, որ վերջերս Մոնակայում կազմակերպվել է բալ, հա, ռուսական, պատմեք մի քիչ, շքեղ պարահանդես եք կազմակերպել Մոնակոյի կենտրոնում, պատմեք ինչի համար էր դա նախատեսված, ինչու կազմակերպեցիք, ինչու որոշեցիք։ Դա благотворительность հայրենի բարեգործական երեկո էր, հավաքվել էին
ռուսական եւ ոչ միայն ռուսական էլիտան, որը գտնվում է Մոնակոյում եւ Մոսկվայից հիմնականում, բայց այնպես Մոնակոյի, Ֆրանսիայի, Ամերիկայից էլ են հյուրեր եկել։ Իսկ ինչի համար է նախատեսված, հա, պարահանդեսը, բարեգործական է, ինչ։ Դա եւ բարեգործական է եւ entertainment, մարդիկ Մոնակոյում հիմնականում գնում են լավ ժամանակ անցկացնելու համար։ Եվ ինչ կա ծրագրում, այ ինչով էիք տարբերվում մյուս կազմակերպիչներից, ինչ կա ծրագրում, որ ոչ մեկ չունի։ Նախ ասեմ, Եվրոպայի ամենալավ իլյուզիոն շոուն էր Դենիել Արիի։ Սանրեմոյի սիմֆոնիկ օրկեստրը մեր պրոյեկտի այդ Classic Show Infinity, որը մենք 7 տարի առաջ ենք ստեղծել։ Եվ ընդհանուր շատ ուրախ, զվարճ, հետաքրքիր։ Իսկ պարային հատվածներ կա՞ թե՞ որ հատվածներ։ Որ ասես պարահանդես, կարծես պատկերացես, որ վերնական, բայց պետք է պարահանդես։ Պարահանդես դա Վենսկի բալն է։ Վենսկի բալերում են պարանդեսներ, վալսեր, մազուրկաներ, սա մի քիչ ուրիշ ֆորմատ է։ Իսկ բարեգործությունը ինչին է ուղված հիվանդ երեխային։ Հայ երեխաներին։ Ոչ։ Ну, ֆոն Տաքսանա Ֆյոդորովը կարող են եւ հայ լինել եւ ռուս, то есть ինչ որ ազգային բան մոմենտ չկա։ Քանի տարի է գործում ձեր կազմակերպությունը։ 20 տարի։ 20 տարի։ 20 տարիների ընթացքում կարծում եմ արդեն ձեռագիր թողել եք եւ հայկական կոլորիտը պահպանել եք։ Այն միջոցառումներ, որ կազմակերպում եք, հայկական կողմ կա, որ պարտադիր ուզում եք պահպանեք, թե տարբերություն չկա։ Ճիշտ ասած չէ։ Եթե կլիենտը ցանկություն չունի, կարիք չկա։ Իսկ բարը ավելի շատ մեծահարուստները ռուս, հա, օլիգարխները ցանկություն ունեն մասնակցել այդպիսի բարեգործական ծրագրերին, թե ամեն դեպքում նրանք գալիս են զվարճանալու եւ դա ինդիվիդուալ է, դա կախված չի ավելի շատ հարուստության հետ, կարող է մի քիչ ավելի քիչ հարուստը, մեծ ցանկությունն է եւ դա ճիշտ է, ինդիվիդուալ է։ Ամեն դեպքում կա այդ մտածելակերպ Ռուսաստանում։ Քիչ մեծամասնության մոտ չէ։ Իսկ ինչու է կոչվում այդ Կարալևսկի դվոր։ Անվանումը որտեղից առաջացավ։ Ճիշտն ասած, մենք մինչև event agency ստեղծեցինք օրկեստր նույն անունով Կարալևսկի դվոր եւ կարծեմ ըստեղ։ Իրանք ցուցադրել են։ Իրանք իրանց արքեստը ստիլի հաթակավորական գեղեցիկ սկեսներով։ Իսկ տենց անունն էլ տենց էլ որոշեցինք ագենտստանն էլ թողել։ Հայաստանում անցկացնում եք միջոցառումներ։ Անցկացրել ենք հարսանիքներ, ոչ շատ, բայց մի 5-6 միջոցառումներ։ Դրանք ճոխ հարսանիքներ են, ինչպես ենթադրում ենք։ Այդ վրա ասենք բացառիկ հարսանիքներ են կազմակերպում կամ արտարոց երեկո է սպասում ձեր։ Այ ի՞նչ կա դրա մեջ արտարոց։ Նույն երկ, նույն պար, նույն բեմականացված ներկա։ Այ ի՞նչ կա, որ արտարոց եք ասում դրա մեջ։ Գուցե թանկ արտիստներ։ Եվ թանկ արտիստներ, եւ թանկ ձե աֆարում, ձևավորում, սցենար, ու կոմպլեքսում դելերի բյուջետից է կախված։ Այո։ Իսկ քանի որ շատ եք շփվում հա ռուս շոու բիզնեսի, ռուսական շոու բիզնեսի աստղերի հետ, հեշտ է նրանց հետ աշխատել, թե նրանք ամեն դեպքում շատ պահանջկոտ են եւ ձեր միջոցառումների մասնակցում են նաեւ հայ աստղեր։ Իհարկե։ Ну, հիմնականում հայ աստղերը մասնակցում են, եթե պատվիրատուն հայ է, հա։ Հայ է, այո։ Իսկ որտեղ են վերապատրաստում ձեր մասնագետները, որովհետև միջոցառում կազմակերպելու համար պետք է ունենալ համապատասխան կրթություն, փորձ եւ պարբերաբար վերապատրաստվել, չես կարող մի հատ կազմակերպել եւ վերջ, անդադ պետք է նորացնես, որ հետաքրքրես։ Մենք վերցնում ենք արդեն պատրաստված կադրեր։ Իսկ ընթացքում պատրաստում եք, թե ոչ։ Ընթացքում մեր սպეციფიկ մեր ըստ մեր սպეციფიկան մենք ինչ-որ բաներ տալիս ենք մեր փորձից։ Իսկ ամենաթանկ, ամենաճոխ միջոցառումը, որ կազմակերպել եք, մոտավորապես կարելի հասկանալ գները, ինչ կարգին են բյուջետը։ Եղել է հարսանեք 2 միլիոն դոլար։ Դա գաղտնիք է ում հարսանիքն է։ Beyoncé-ի եւ Jay-Z-ի հարսանիքը չէ կարծում։ Ռուս օլիգարխեր։ Ռուսոնի։ Անունը այնպես շատ հայտնի չի։ Իսկ ամենաէժան տարբերակով ինչ է կազմակերպել, որ կամ կա որոշակի սանդղակ, որ չեք վերցնում պատվերը, եթե մինչև օրինակ եմ ասում 5000, մենք չենք վերցնում։ Չէ, դա կապ չունի, կարող են պատվիրել պրոստ մի հատ խոսքի վիդուշի։
հաղորդավար։ Հաղորդավար։ Օրինակ Գորից ընդյանորն է, ունի այս մարդը 4800 դրամ, ուզում է որ դուք կազմակերպեք, ինչ կառաջարկեք։ 4800 դրամը 1 վարկյանի համար է։ Դա դոլարով ինչքան է։ Դա մոտավորապես 10 դոլար։ Չէ, դա լուրջ չի։ Չեն կազմում։ 1 վարկյանի համար դա, կարծում եմ բազմապատկենք մեծ թիվ կնի։ Մենք նաև ունենք տեսանյութ ձեր միջոցառումից, եկեք միասին դիտենք։ Մեծ հաճույքով։ Добрый вечер! С вами Ирина Йовович. Мы находимся на Лазурном берегу в легендарном Монте-Карло. И сегодня мы с вами посетим русский Diamond Ball. Красная дорожка бала собрала звездных гостей со всего мира. Думаю, нас ожидает незабываемый калейдоскоп нарядов «Hot Couture». Гостей бала ждет много интересных мероприятий, в том числе ужин в замке Монделье Леонапуль в Каннах и мастер-класс на болидах «Формула-1» и «Формула-3». Стоит отметить, что русский Diamond Ball создан с высокими целями, одна из которых – благотворительное мероприятие мирового уровня, организованное фондом Оксаны Федоровой. Такое мероприятие просто невозможно пропустить. У вас безумно красивый наряд. Расскажите, пожалуйста, от какого это дизайнера? Спасибо большое. Это платье от дизайнера кутюрье Дени Дюран Кутюр, французского дизайнера, который одевает красную дорожку известного Каннского кинофестиваля. Почему выбрали организаторы мероприятия, выбрали именно Монако для данного бала? Мне кажется, Монако очень комфортный, удобный город, где нарядиться в прекрасное платье, как-то выглядеть хорошо, это всегда уместно. Наверное, именно поэтому. Скажите, пожалуйста, представляете ли вы сегодня свой лот на этом аукционе? Да, я представляю сегодня свой лот, игрушка мальчика. Я надеюсь, что это как-то поможет детям. Расскажите, пожалуйста, о своем наряде. Какого дизайнера выбрали вы сегодня на данное мероприятие? Привет, Ир, ты, во-первых, тоже шикарно выглядишь. А я сегодня в платье от замечательного, я считаю, самого гениального российского дизайнера Ульяны Сергиенко. Как ты считаешь, насколько важно принимать участие в благотворительных мероприятиях? Я считаю, что если есть такая возможность, нужно всегда принимать такое участие, потому что я специально для данного мероприятия только что прилетела из Америки, чтобы поддержать сегодняшний вечер и, конечно же, провести его. И ваши пожелания World Fashion Channel Russia. Дорогие телезрители, я вам желаю много любви. Любите моду, найдите свой стиль, ну а в этом вам, конечно, поможет такой замечательный телеканал World Fashion. Насколько важно, как вы считаете, принимать участие в благотворительных мероприятиях? О, я всегда говорю, что каждый человек по-своему, маленький, большой, бедный, богатый, он должен помочь, участвовать в благотворительности. Столько сможешь, столько помоги, больше, больше. Поэтому так мы должны относиться ко всем, действительно, нуждающих очень много. Если сможем чем-то, надо, даже не думая, мы все... создано Богом, понимаете? Если не поможем друг другу, кто нас поможет? Сегодня мне нужна помощь, завтра вам нужна помощь. Не забывайте, жизнь продолжается, правильно? Спасибо огромное, хорошего вечера.
Не могли бы вы рассказать о сегодняшнем мероприятии? В чем его уникальность? Уникальность сегодняшнего мероприятия в том, что такой крупный благотворительный ивент для фонда Оксаны Федоровой на Ривьере. Конечно, здесь очень много благотворительных вечеров проходит, но сегодняшний вечер будет отличаться еще и насыщенной развлекательной программой. Сегодняшнее мероприятие подошло к концу. С вами была Ирина Йовович. Встретимся в следующий раз на Венецианском кинофестивале. До новых встреч! Հիշեցնեմ, որ մենք խոսում ենք բարձրաշխարհիկ միջոցառումների մասին։ Եվ մեր հյուրն է Կարալևսկի Դվոր կազմակերպության գլխավոր տնօրեն Համլետ Հովանիսյանը։ Ես այստեղ նկատեցի, որ գրված է Classic Show Infinity, այս այն շոու է, մի քիչ խոսենք այս շոուից։ Դա классикан эстрадային обработки. Ну, синтезда. Аля Ванесса Мэй, բայց 4 հոգի квартет. Լավ, իսկ մոտավորապես ինչ գնել են ռուսական շոու բիզնեսի աստղերի, ասենք, մեկ ժամ։ Օրինակ, եթե ես ուզում եմ, ուզելը շատ եմ ուզում, բայց եթե հնարավորություն ունենանք, որ ընդդենք իմ հարսանիքը, ասենք, վարի Իվան Ուրգանտը։ Ուրգանտը մոտ 50,000 եվրո։ Մեկ ժամ։ Չէ, երեկոն։ Երեկոն։ Չի մտարեք։ Այն որ ասում է, աշխատավարձ կեսը որ տաս։ Իսկ ապագա պլաններ, ինչ պլաններ ունեք, ինչ միջոցառումներ կազմակերպեք։ Մենք պլանավորում ենք այս Russian Diamond Valley-ը սարքենք բրենդ եւ կազմակերպենք տարբեր երկրներում։ Las Vegas, Սինգապուր, Մակաո, Դուբայ եւ Մոնակո, 5 երկրներում։ Հասկանալի, իսկ այն մարդիկ, ովքեր դիտում են եւ ցանկանան, որ դու կազմակերպեք իրենց միջոցառումները, որտեղ կարող են դիմել, ինչ որ կայք, միգուցե։ Մեր սայթը www.cordvor.ru։ Շոու բիզնեսի ներկայացուցիչներից ու հետեկավերներից ամենից հեշտ շփվում կան մարդիկ, ովքեր բավականին բարդ շփվող են եւ դժվար է աշխատել։ Կան ճիշտ ասած, բայց սիրուն չի իրենց անունները ասել։ Իսկ հայերից հեշտերին ասեք, իրենք չեն նեղանա, որ հեշտ է իրենց չփվելը։ Իսկ թե լավ կզգան ավելի։ Տատասիմոնյան աշխատել ենք իմ եղբայրը Վահան Հովանիսյան, մենք միասին ենք, իրենք շատ հաճախ տարբեր ելույթների ու համագործակցել եք։ Իսկ դուք համագործակցում եք միայն այն աստղերի հետ, ովքեր մեծ պահանջարկ ունեն, թե ամեն դեպքում կան որակով նոր կադրեր, որոնց դուք նույնպես առաջարկում եք, ասենք։ Իհարկե, անշուշտ առաջարկում ենք, այո։ Դե միգուցե մի օր բաց վիճակվի գորվարի ձեր միջոցառումները։ Շնորհակալ ենք ձեզ հյուրընկալվելու համար, հաջողություն մաղթում։ Մենք մի օր երբ ձեր բալում կհայտնվենք եւ այդ անգամ ես սիրով կպարեմ։ Շնորհակալություն, իսկ մեր ծրագիրը ընդմիջվում է գովազդով։ Նորից բարի լույս բոլորին եւ հիշեցնենք մեր հաղորդման հովանավորին։ Իմ անտանեկան բժշկական կենտրոնն է մեր հովանավորը։ Այստեղ դուք կարող եք ստանալ լիակատարախ տորոշում եւ տեղեկանալ ձեզ հուզող բոլոր առողջական խնդիրների մասին։ Կենտրոնում այս ամիս գործում են ակցիաներ տարբեր ծառայությունների համար, այնպես որ շտապեք, զանգահարեք 50 80 50 եւ բուժվեք։ Իմա հետազոտվեք ողջ ընտանիքով եւ ապրեք երջանիկ։ Եվս մեկ հերոսամարի մասին եմ ուզում ասել, Վարդուհի ջան, մենք քիչ առաջ խոսում ենք Միհավ Ձիայից, ցանկացողներ, ովքեր ուզում են գնալ եւ ստուգվել, այս պահին տեսնում ենք մեր հերոստայեկրաններին հերոսահամարը թեժ գծի, կարող եք զանգարել, տեղեկանալ եւ գնալ եւ ստուգվել։ Առողջ լինելու համար մասնագետները խորհուրդ են տալիս հաճախակի հանգստանալ, բայց ուղևորության տոմս գնելուց առաջ հարկավոր է զինվել որոշ հանգստավայրերի վերաբերյալ կարևոր տեղեկատվությամբ։ Ինչ տեղեկատվության մասն է խոսքը։ Եվ այսպես Հնդկաստան, այստեղ խստիվ արգելվում է լողալ գետերում, բացօթյա լողավազաններում։ Չի կարելի նաև ջուր խմել ծորակից, միրգն ու բանջարեղենը լվանալու համար անգամ անդրաժեշտ է շշով ջուր գնել։
Ինչի՞ ես գնում Հնդկաստան, եթե այս ամեն ինչը չի կարելի անել Հնդկաստանում։ Հնդկաստանում շատ են սողունների տեսակները։ Առողջ վերադառնալու համար հարկավոր է մեկնելուց առաջ մի շարք վարակների դեմ պատվաստվել։ Վախենում ես դու սողուններից։ Չեմ, սողունների, մենակ կատվից եմ վախենում ես։ Կատուն սողուն չի։ Սողունները չեմ վախենում։ Լավ, իսկ Թայլանդում, Վարդի ջան, Թայլանդ մեկնող զբոսաշրջիկին հարկավոր է իմանալ, որ այդ երկրում չի կարելի տաքսի նստել։ Ինչու՞։ Չգիտեմ ինչպես պետք է տեղափոխվի, եթե գերազանց ճանաչ եք տեղանքին, մի նստեք տաքսի, որտեվ այդ երկիրը հայտնի է վթարներով, գողություններով, որոնց զոհերն առավել հաճախ դառնում են իարքես զբոսաշրջիկները, ովքեր տարածքին ճանաչ չեն, մարդկան ճանաչ չեն, կարող է տաքսիստը շրջվել, դանակը պահել եւ վերցնել քո գումարները։ Եվ այդտեղ կավարտի ձեր հանգիստը։ Բարբադոսը, այնտեղ կան բազմաթիվ վտանգավոր միջատներ։ Բացի այդ, եթե չեք ցանկանում դեմ առ դեմ հանդիպել շնաձկներին, ապա պետք է հետաքրքրվեք, որքանով է խիստ ձեր ընտրած լողափի հսկողությունը։ Այսքան խոսեցինք զբոսաշրջությունից, մեր հաջորդ տեսանյութը գիտես ինչի մասին է։ Աշխարհի տարբեր բարձրահարկ շենքերի մասին է, որ դու կարող ես գնալ եւ տեսնել։ Ես դրանից մեկում եղել եմ իմիջելով, հիմա ես քեզ կասեմ, բայց դիտենք տեսանյութը։ Ահա, դիտենք։ Որտե՞ղ։ Գիտական եւ ինժեներական մտքի նվաճումներ, թե աստուն հասնելու մարդկային մոլուց։ Երկնայքերներ կամ ամպերի մեջ սավառնող շենքեր։ Բուրջ Խալիֆա կամ Խալիֆայի աշտարակն ամենաբարձր երկնայքերն է աշխարհում։ Հանդիսավոր բացումը տեղի ունեցել 2010 թվականի հունվարի 4-ին։ Հենց բացման պահին էլ կառույցի նախկին Բուրջ Դուբայ անունը վերափոխվեց Բուրջ Խալիֆայի։ Ի պատիվ երկրի նախագահ Խալիֆա Իբն Ռաշիդ Ալ-Նախայանի։ Կառուցումը սկսվել է 2004 թվականին։ Դրա վրա աշխատել է 12000 շինարար։ 163 հարկանի կառույցի բարձրությունը 828 մետր է, իսկ վերելակների թիվը 65-ն է։ Այստեղ տեղակայված են բարձրակարգ հյուրանոցներ, ռեստորաններ, միջազգային գրասենյակներ, բնակարաններ, հսկայական լողավազան, գիշերային ակումբ եւ մսկիթ։ Այստեղ է գտնվում նաեւ Արմանի հյուրանոցը, 160 շքեղամարներով, 8 ռեստորաններով եւ այլ հարմարություններով։ Հյուրանոցային համալիրի դիզայնով զբաղվել է հենց Ջորջո Արմանին։ Երկնայքերի ընդհանուր արժեքը գնահատվում է 1.5 միլիարդ ամերիկյան դոլար։ Մեկա Royal Clock Tower հյուրանոցը բարձրությամբ երկրորդ երկնաքերն է աշխարում, 601 մետր։ Գտնվում է Սաուդյան Արաբիայի Մեկա քաղաքում։ Այն Աբրաջ Ալ-Բայթ բնակելի համալիրի աշտարակներից ամենաբարձրն է։ Բացի ժամացույցի աշտարակից, համալիրը ներառում է 6 այլ աշտարակներ։ Համալիրի շինարարությունն ավարտվել է 2012 թվականին։ Մեկա Royal Clock Tower-ը մի շարք առումներով ռեկորդակիր է։ Այն ոչ միայն ամենաբարձր հյուրանոցն է, նաև ամենաբարձր ժամացույցը աշտարակն է եւ ունի աշտարակային ամենամեծ քառակող ժամացույցները 43 մետր տրամագծով։ 541 մետր բարձրությամբ առևտրի համաշխարհային նոր կենտրոնը Նյու Յորքում ճանաչվել է ամենաբարձր երկնաքերը։ Ոչ միայն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այլև ողջ Արևմտյան Կիսագնդում, միջդեռ աշխարհում այն զբաղեցնում է 3-րդ տեղը։ Համաշխարհային առևտրի կենտրոնի առաջին շենքի արտաքին հարդարման աշխատանքներն ավարտվել են 2013 թվականի մայիսին, իսկ բացման հանդիսավոր արարողությունը նախատեսված է այս տարվա վերջին։ Երկնայքերը բաղկացած է 104 հարկերից, իսկ բարձրությունը 541 մետր է։ Նշենք նաև, որ համաշխարհային առևտրիայից նոր կենտրոնը կառուցվել է 2001 թվականի սեպտեմբերի 11-ի ահաբեկչությունից ավերված երկվորյա համալիրի տեղում։ Շինության ընդհանուր բյուջեն կազմել է 3.9 միլիարդ դոլար։ 101 հարկանի այս երկնայքերը ճանաչվել է աշխարհի ամենաբարձր կանաչ կառույցը։ Taipei 101-ը Թայվանի համաշխարհային ֆինանսական կենտրոնն է, ունի 509 մետր բարձրություն։ Պաշտոնական բացումը կայացել է 2003 թվականի նոյեմբերին։ Շինարարության համար ծախսվել է մոտ 1.7 միլիարդ դոլար։ Շենքի կմախքը պողպատից է ու բետոնից, ճակատամասը երեսպատված է ապակիներով։ Համարվում է աշխարհի ամենակայուն կառույցներից մեկը, որը դեռ 2500 տարի կարող է դիմակայել ամենահզոր փոթորիկներին ու երկրաշարժներին։ Այն հայտնի է նաև գերարակ վերելակներով, որոնք էկոլոգիապես մաքուր տեխնոլոգիաների շնորհիվ գրանցում են տարեկան 1.25 միլիոն դոլարի էլեկտրաէներգիայի խնայողություն։ Taipei 101-ը երակի ռեկորդ է սահմանել, որպես աշխարհի ամենաբարձր կանաչ երկնաքեր, աշխարհի ամենախոշոր կանաչ շինություն և աշխարհի ամենաօգտագործվող կանաչ աշտարակ։
Եվս 101 հարկանի երկնաքերը կառուցվել 492 մետր բարձրությամբ։ Շանհայի համաշխարհային ֆինանսական կենտրոնը։ Շինարարական աշխատանքները սկսվել են դեռևս 1997 թվականին, սակայն ֆինանսական ճգնաժամի պատճառով կառուցապատումը դադարեցվել է մինչև 2003 թվականը։ Շենքի բացումը կայացել է միայն 2008 թվականին։ Նույն թվականին էլ այն ճանաչվել է տարվա լավագույն երկնաքեր։ Ունի 377.300 քառակուսի մետր մակերես, իսկ շինարարության արժեքը, ըստ կառուցապատողի, կազմել է 1.13 միլիարդ դոլար։ Երկնաքերում տեղակայված են միջազգային բիզնես գրասենյակներ, հյուրանոցներ, կոնֆերանսների դահլիճներ, դիտահարթակներ և առևտրային տարածքներ։ Ահա այսպիսի երկնային կառույցներ։ Երկնային գեղեցկություն է, շատ գեղեցիկ էր, և պետք է հաճախակի ճանապարհորդել, որպեսզի ունենալ լավ տրամադրություն, լավ ինքնազգացողություն, լավ տպավորություններ։ Լավ չէ, որ մենք ապրում ենք այնպիսի գոտում աշխարհագրական, որ մեզ մոտ չի կարելի ուղղակի երկնաքերներ կառուցել։ Այո, ցավալի է։ Հետաքրքիր կլներ, որ ասենք աշխարհի 7-րդ ամենաբարձր շենքը մեզ մոտ լիներ։ Դե ինչ, այսօրվա համար մենք պատրաստել ենք այսքանը, ինչպես ասել է Տուրգենևը, երջանկությունն առողջության նման է, այն կա, քանի դեռ չես նկատում։ Իսկ ինչպես ասել է Ադոլֆ Հիտլերը, երբ սովետական բանակը մտավ Բեռլին, «Վախ մամա ջան»։ Իսկ այս պահին եկեք դիտենք տեսահոլովակ, Անդրեյ մասին խոսեցինք, մենք հրաժեշտ ենք տալիս, լավոր ենք ձեզ մաղթում, դիտենք պրեմիերան Անդրեյի։ Մնացեք բարով, ցտեսություն։ Հաջողություն։ Saleri hovin merone hovin merone hovin merone im yari buin merone buin merone buin merone farsilelci
Չարսիրտ աղջիկ, ոյ, չարսիրտ աղջիկ